գցել եմ խանութ, մեկը սենց երկար ինձ էր նայում, ասում եմ հն ախպեր, ասում եմ դեմքը ծանոթ է, ասի հա են Facebook-ի Գևորգն եմ, են Վատ Ղարաբաղցին, բան սենց եմ ասում, հա, այդ պահին ինքը լռում է, երևի համաձայն է, որ Վատ Ղարաբաղցին եմ, բայց չի էլ բան ասում, էլ լռում է սենց, դեմքի միմիկաները զգում են, որ այո, ես իր համար Վատ Ղարաբաղցին եմ, բայց այդ պահին մտնում է տեղացի մի մարդ, բնիկ մի մարդ, արարատցի։ Վայ Գևորգ ջան, դու ես ցավդ տանեմ, բան սենց ձեռը տալիս, բան գրկում, ախպերս քո նման լավ տղա չկա, ո՞ա քեզ ասել վատ բան, ասի հեչ ախպեր տենց խոսում ենք, ու ես ախնդալով եմ պատմում, ինչի է, որովհետև ես այդ մարդկանց հասկանամ, որ այդ մարդիկ թերի ինֆորմացված են, որ այդ մարդիկ իրանք են հոգեպես թույնով, իրանք են չարացած, եւ չարացած մարդը միշտ թիրախ է ման գալիս իր ոնց որ թույնը արձակ է թիրախի վրա ես դառնում եմ ոնց որ թիրախ այդ ժամանակները բայց ես դա համ ներկայացնում եմ համ ոգևորված եւ պատմում եմ որ դա ինձ համար ոչ թե վատը զգալա ամոթ է այլ հակառակը պատիվս բարձրանում է դրանով ինչու ինձ ասում են ծախված Ղարաբաղցի չէ դու են ծախված Ղարաբաղցին ես են ծախված Արցախցի իրանք ինչ են տենց ասում ես մեկնաբանում եմ էլի տեսանյութի մեջ որ Քանի որ ես միշտ ասել եմ, որ իմ համար Հայաստանցի Ղարաբաղցի տարբերություն չկա, այդ մարդկանց մի հատ խումբ կա, որ չգիտեմ, չեմ ուզում վիրավորական բառ ասեմ, բայց երևի գիտակցության կամ խելքի իմացության հետ խնդիր ունեն, չեն ընկալում դա, իրանց համար Ղարաբաղցին քսենք մենակ մաքուր հայ ենք, ամենախելացի, ամենից լավը պուպուշ, ինչքան դրական բան կա, մենք Ղարաբաղցիներն ենք, հայաստանցիք լավը չեն, բայց դա հետամնացության արդյունք է, դա պրոպագանդայի ազդեցության տակ մնացած մարդիկ են, իսկ ինձ որ տեսնում եմ ես որ այդ խայծեկուլ չեմ տվել, ես դեռ շուտվանից էլ փոքր ժամանակներից էլ Հայաստանի հայության հանդեպ էլ միշտ եղել է նույնը, անկեղծ եմ էլի ես լրիվ խոսում, Հայաստանի հայության մեջ էլ գիտեմ որ տխմարներ կան եւ գիտեմ որ իմ տեղանքի բնակածնդավայրի հարակից ու Արցախից էլ կան մարդիկ որ էլի կան տխմարներ, բերեք տխմարին անվանենք տխմար իր գործին իր գնահատականը տանք Իրան ինչ ասելու է, ասենք, բայց այդ գյուղին չկպնենք, այդ քաղաքին, այդ մարզին ու համայնքին չկպնենք, ես միշտ սենց եմ էլի խոսացել։ Ու ինձ ասում են, չէ, դու ծախված ես իրանց, մեզ չես պաշտպանում իրանցից, խիկ, ես չեմ հասկանում, թուրք պարսկականա, թե թուրք հայկականա, մողոլ ռուսական պատերազմա, ես մտնեմ ինչ-որ մեկին, ես համարում եմ դուք էլ եք իմ եղբայրները, իրանք էլ են իմ եղբայրները։ Հայեր են։ Հա, հայերն են, էլի, հա։ Ես արդեն հայերի մեջ կարող եմ տարանջատում դնել, ագրեսիվ, ատելություն տարածող, թշնամանք տարածող մարդուն, բարություն տարածող մարդուց։ Ես դա կարող եմ տարբերություն դնեմ, բայց ուղղակի ասես Հայաստանցին էսպես, հա, Ղարաբաղցին այնպես, հա, համ խնդալու է, համ լացելու է։ Ո՞ւս կարելի է այդպես մարդուն գնահատական տված։ Արցախ թե Ղարաբաղ։ Երկուսն էլ իմ համար հոգեարազատ է։ Ես դերասան չեմ որոշների նման, դերասանների գործի հարգանքով վերաբերվելով, ժողովուրդը եթե դերասանությամբ է զբաղվում, գեղեցիկ չի, բայց որ դերասանն է դերասանությամբ զբաղվում, հիանալի է։ Ես հիմա դերասան չեմ, ես ժողովրդի մի մասնիկ եմ։ Ես ապրել եմ Ղարաբաղում։ Ինձ ասել են Ղարաբաղցի։ Հայաստանի զինվորը ասել են ուր ես գնացել ծառայել, ասել գնացեմ Ղարաբաղ ծառայել։ Էլ որտեղ օրինակ պապս հողորմածիկ հիշում եմ, երբ որ մենք եկանք 2 տարեկանը փախստական էինք մենք Ուկրաինա, հայրս ճիշտ է մնացել է պատերազմի մասնակից։ Առաջի պատերազմում։ Ես 2 տարեկան, քույրս 4 տարեկան, եղբայրս մի քանի ամս եկան Ուկրաինա էինք, 2 տարի հետո պատերազմ բրծած որ եկել ենք ռուսերեն էի, հայերեն չէի կարող հələ խոսալ, որովհետև լեզուս բացվել է միանգամից, այն հələ ոչ թե ռուսերեն, ուկրաիներեն ու ռուսերեն խառը։ Հա, հիմա պապս տարել է մեր յուղի հանդը, այսօր ինքը դե հիմա թաղված, կոչվում է Խութին արդ, հա, այդ տարածքը գերեզմանոց դարձավ այդ տարածքը մեր համար մանկության ժամանակ ֆուտբոլ էինք խաղում, բա մեր գյուղին հարակից մի քիչ հարթավայր օդտեղ է, լրիվ հարթավայր չկար գյուղում, բայց դե թեթև հարթավայր էր։ Գնացել ենք դե հիշում եմ, ավելի ես չեմ հիշում, կներեք, ես պապս է պատմում, ասում է, եկել ես, ասել ես Սարն եմ ցույց տվել դեպի հեր գյուղի հետևը Սարա տենց ընկած, բան այդ կողմերը, ասել եմ ձեդ, էդը Ղարաբաղ, ասել եմ դա Ղարաբաղ, ֆռացել եմ դեպի Սոս գյուղի ուղղությամբ, դե էլա Սարերը, անտառները հեռու, դե լայն ոնց որ ձորակա էլի այդ հատվածը, ասում եմ էդը տոշե Ղարաբաղ,
Ձեդես պապս ասել է, հա, это тоже Карабах, это все Карабах։ Սենց ես զարմացած ոգևորված երեխա եմ, էլի 4 տարեկան, պապս ասել է, դա сынок, это все Карабах, все что здесь это Карабах։ Что Карабах такой большой բան։ Ուզում եմ ասեմ մանկությունից իմ մոտ հոգեարազատ է Ղարաբաղ բառը, վերջը Արցախը դա պատմական այդ նույն Ղարաբաղի տերիտորիայի պատմական անվանումն է։ Էլի մեզ հոգեարազատ է Արցախը, որովհետև ինքը արմատը հիմքը հայկական է։ Մենք ասում ենք, որ Ղարաբաղի հարցը արդեն փակված է։ Ղարաբաղի հարցը ասեմ։ Մեր վարչապետն է ասում։ Ղարաբաղի ճիշտ էլ անում այս պահին։ Այս պահին տենց է պետք։ Շատերին կարա դուր չգա, կոնկրետի։ Բայց հերու է նայում ինքը ավելի։ Շատ հերու են հայում։ Այնքան է հերու նայում, որ չի նայել Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան։ Երբ որ գործ են սկսել 88 թվին, նախ առաջինը շեղվելով, միացումը սարքելով հերացում Հայաստանից պոստ են դրել, գիտեիš չէ, բաներ, պոստ կար, սահման կար Հայաստանի եւ Ղարաբաղի միջեւ մեկ ստուգում բանում անեին, ռոմինգում էր հեռախոսակապերը, այսինքն առանձին պետություն իբր թե կառուցել։ Եթե դուք սկսել եք մի այնպիսի շարժում, որը պետքա հետագայում միջազգային հանրությունը չընդուներ եւ հետագա սերունդները այդքան արյուն տար ու ամբողջովին էլ կորցնեին, դուք ուրեմն հերանեկարային գործիչներ չեք, դուք ուրեմն ժամանակի մոդայի հետ գնացող հերոսներ եք։ Մոդայի հետ գնացող ուժեղ մարդիկ եք, որ սենց նստած ինտերվյուներ եք տալիս խոսում, մարդիկ էլ ոգևորվում են, նայում են 5 կադրեր, Ռոբերտ Քոչարյանը Եվրոմիությունում տեսար ինչպես ասեց Ղարաբաղ никогда не был в составе Ադրբեջանը, ասեց, արեց, ոչ, այնպես որ մի կողմ ենք դնում նախկիներին իրանց պահվածքով խոսում ենք ներկայիս։ Նիկոլ Փաշինյանը այդ խոսքը այս պարագայում ինքը որպես համար 1 դիվանագետ եւ համար 1 այսքան տառապանքների ցավերի, այսքան պարտություն եւ վնասների միջով անցած մարդ ինքը արդեն զգացել է, որ մենակ է մնացել։ Ինչ է ասել։ Այն օրը եկեղեցու մասին է խոսում, ասում է եկեղեցին քանդել են Ստեփանակերտի։ Դե ինչ էիք ուզում օրինակ հարգել է հայրենակիցները լսեիք։ Փաշինյանը լաց էր այդ պահին, որ դուք ասեք, վայ, տեսեք սիրտը ցավում է իսկապես։ Ինքը սառը պատասխան տվեց, որ մենք նախքին ձևով էլ չենք շարժվելու, այսինքն բողոքներ ուղենք միջազգային հանրությանը։ Այս հարցը միջազգային կառույցների հարց չենք սարքելու։ Ու Աստվածաշնչի պատվիրանով իր խոսքը եզրափակեց, որ մարդ ինչ անում է, այդ դատին էլ արժանանում է։ Հիմա եկեք հասկանանք, փակվելով Արցախի հարցը 2025 թվին, 26 թվին։ Արդյոք դա նշանակում է, որ արցախցին պետք է իր մտքերում փակի, իր երազանքներում փակի Արցախի հարցը։ Ես կասեմ, որ ոչ։ Ես ասում եմ Փաշինյանը ճիշտ է ասել, բայց ես որպես արցախցի չեմ փակել իմ համար Արցախի էջը։ Իմ համար կա, իմ սրտում կա Արցախը, իմ երազներում կա Արցախը, եւ պատմական, եթե լավ շանս լինի, լավ իրավիճակ ստեղծվի, ես վստահ եմ, որ Աստծո կամքով եւ Աստծո սիրով համախմբվելով հայ ժողովուրդը գնալով այդ հարցով։ Ես որպեսզի շատերին դուր չի գալու, հաստատ եմ իմ խոսքերը, որ փակել է այս պահին ճիշտ է։ Ես ուզում եմ մի բան ապացույց պատմական բերեմ։ 1921 թվին նույնպես Արցախի հարցը փակվել է։ Բացվեց 70 տարի հետո։ Բացվեց, չէ՞։ Հիմա 2026 թիվն է, եկեք փակենք այս հարցը։ Եթե 2044 թվին, բայց չմոռանանք։ Իհարկե, այդ եմ ասում։ Փակում ենք, դիվանագիտորեն փակում ենք։ Մենք չենք տանում առաջին դաշտ։ Մեզ պետք է այս պահին խաղաղություն, մեզ պետք է Մղթար Սպարապետի նման գնանք Թուրքի ձիու սանձը բռնենք, ծնկենք թուրք փաշայի դեմը, ասենք մենք ձեզ ծառա, դուք մեզ տեր, եկեք տանենք ձեզ հաց տանք, մեր տանը մնաք։ Տանեն, պարկեցնեն 24 ժամում սա զորքին փրթել է մի գիշերվա մեջ Ղարաբաղում։ Մղթար Սպարապետը Սյունիքից եկել է այդ օպերացիան կազմակերպել։ Փաշինյանն էլ է նույն օպերացիան։ Ինձ թվում է կազմակերպում։ Ինքը իր վարչապետական շրջանում չի կարենալ լուծի 5 տարի, եթե ընտրվի։ Կարող 10 տարի էլ չլուծվի, բայց կգա ժամանակ, ինչպես թուրքն է 25 տարի համբերատար սպասել, սիրելի հայրենակիցներ, դուք էլ համբերատար սպասեք, կգա ժամանակը ճիշտ կօգտվենք։ Եթե խելք ունենանք, եթե այսօրվանից սկսենք արդեն դադարեցնելը հայաստանցի, ղարաբաղցի, նիկոլական, քոչարյանական, դաշնակ, այս ինչ զորույցներ է, դաշնակը շատ լավ է, քաղաքացիական պայմանագիրը ընտիր է, քոչարյանականա вообще լավ է։ Կարևորը դուք ծառայեք պետությանը։ Իսկ ես կլինեմ կողքից որպես անկախ բլոգեր դիտորդ։ Ինձ ձեզանից բան պետք չի, մենակ տեսերություն։
Այդ լավ ասեցիր ծառայենք պետությանը, որովհետև հիմա ինչ եմ ես տեսնում մեր քաղաքական դաշտում։ Կան մարդիկ, ովքեր ծառայում են պետությանը, ովքեր ուզում են ընտրվեն հիմա ընտրությունների ժամանակ։ Ու կան մարդիկ, ով ակնհայտ պարզ ցույց է տալիս, որ ինքը ծառայում է ուրիշ պետության։ Ու հիմա մեր ընտրությունները մարդիկ չեն խոսում, որ ես կծառայեմ իմ ժողովրդին, ես այս օրենքը կփոխեմ, կբարելավեմ իմ երկիրը, չէ։ Կիսվել է երկու մաս։ Ռուսամետ, հա, որոշները ասում են թուրքամետ, այտենց դեմքերը կան, չգիտեմ։ Ու մեկ էլ մարդիկ, ովքեր օրինակ կուսակցություններ, ովքեր Հայաստանի շահերն են։ Ես իմ բան ասեմ, թող կոպիտել օրինակը բերեմ։ Այն վարքից թույլ աղջիկերքը ավելի լավ են երևում, որ կանգնած ճանապարհին ինչ որ փողով ծառայություն են մատուցում, մարմնական հաճույքներ։ Իրանք ավելի տեսանելի են, սիրուն երևացող։ Ճիշտ է։ Հա։ Վարքով Հա, նորմալ աղջիկերքը համաձայն եմ։ իրանց տանը բնակարանում նստած այդքան էլ չերևացող համեստ են, իրանց պահում շորերի մեջ նորմալ են հագնվում, չերևացող են։ Հիմա այդ քաղաքական ուժերն են տենց, ովքեր իրանց տենց շատ PR-ել են, սարքել են, հա, ուժեղ հայերն ասել ենք մենք, իրանցից այդ հոտն է գալիս հիմնականում։ Համեստները կորչում են։ Հիմա տես ինչ է ստացվում։ Այսօրվա իշխանությունը, այսպես ասած, ընտրել է իր համար արդեն ընդդիմություն։ Նկատել եք ինչքան է գովազդում երկրորդ ուժ փորձում սարքի Սամվել Կարապետյանի ուժը, որը քաղաքական ուժ չի, որի հիմքերը, որը հիմնված է եւ նրանց հենքը ֆինանսներն է։ Նույն իրանց մոտիկ հավաքված մարկանց ինչ որ հատվածը եւս շահագրգռվածություն ունի ֆինանսական, դրա համար է գնացել ընդ։ Եթե գնաց միկրոֆոնը դեմ տաս, ասես որ մի գաղափարախոսության համար, ասել է դե Նիկոլը Դավաճանա, Նիկոլին պետք է հեռացնենք։ Ընդհանրեն քո ասածը ճիշտ է, եկել է քո սիրելի Սամվել Կարապետյանը։ Ինչ է անելու, չգիտի։ Բայց Սամվել Կարապետյանը գիտի, ասում է գալու եմ օրինակ, էլի, ես կոնկրետ իր խոսքերը չեմ ասում, իր ռուպերների, ռուպեր լավ իմաստով եմ ասում, էլի, ովքեր որ խոսում են իր ուժի անունից։ Այդ մարդիկ ասում են, ոչ Թրամփի ուղ ունենք դեմ, ոչ Ռուսաստանին մենք բան ենք պահանջում, որ խիսենց, խինենց, ուղղակի ասում են Ռուսաստանի հետ մենք ավելի լավ կլինենք, ոչ կարևորը, ոչ էլ ասում են Ղարաբաղը հետ ենք բերելու։ Ինչը բազմաթիվ արցախցիներ իրանց հոգեվիճակը ես հաշվի առնելով նկատել եմ, գիտեն թե որ գնան Սամվել Կարապետյան ընտրեն, հետա բերելու Ղարաբաղը իրանց տա։ Բայց լավ կլինի Արցախցին 10 րոպե առաջվա իմ զրույցը լսի, ես որ ասում եմ Արցախը այսօր ոչ մեկ չի կարա այդ բերի։ Արցախը հետ կբերենք երկարատև տասնամյակների աշխատանքի արդյունքում, եթե պատմական շանս ստացվի, ինչպես որ ստացվեց Թրամփն էր նախագահն ընդ դեմոկրատներ ոչ բանի ժամանակ էլի Ալիևը որ հարձակվեց 20 թվին, վերցրել է համաձայնությունը Թրամփից, պայմանավորվել է Պուտինի հետ, հարևան Իրանի հետ։ Այդ հարցերը կգա ժամանակը մենք էլ կդնենք դատարանում Եվրո, որ արցախցիները ապօրինի կերպով իրանց ծննդավայրերը լքել են, կգա ժամանակը, երբ որ արդեն մենք բալանսի կգանք ռազմականապես, թուրքերից շատ չի տարբերվի մեր բալանսը, կդնենք հարցը ու մոտակա 5 տարին կլինի, 3 ամիսը կլինի, 15 տարին կլինի, մենք կգնանք այդ հարցերի հետևից։ Բայց դրան հասնելու համար նախ պետք է երկարատև աշխատանք, դրա համար այնց բաժանումները վերացրեք, հարց ունեք Փաշինյանին։ Տնտեսությունը զարգացրեք։ Բանակը ուժեղացրեք։ Այսօր որ երկրի ղեկավարությունը կողմա ամեն ձև նույնիսկ մի քիչ էլ ասում են նվաստանալով է բան, բայց նվաստանալու բան չկա, գիրքը նվիրել են վերցրել է, ասում է գիրքը թուրքի գիրքը կվերցնեն Էրդողանի մասին։ Էրդողանի։ Բա ինչ աներ Էրդողանը։ Շպրտեր սենց տար Էրդողանի իրենցն ասել լավ չես դու մեր հայերը գիտես ինչ թասիբում նամեսով ժողովրդին, էսի էլ անպատկառություն է, սա սրբապղծություն է։ Այտենց ասել, բայց չէ ծիծաղի ամբողջ աշխարհը վրեն։ Այնպես որ ինչ էլ անի Փաշինյանը վերցներ գիրքը, դներ գետին։ Իրանք չէին վերցնի այդ տար։ Դներ ծնկնին, դներ գլխին, ուր դե դներ շպրտեր, մեկը մի բան ասելու են ժողովուրդը, բայց ես համարում եմ, որ ինչպես օրինակը բերեցի նոր Մեղթար Սպարապետի, որ Զիուսան զբռնում է Թուրքիա, ասում է Փաշա ջան, մենք քո ծառան ենք։ Այսօր թող Փաշինյանը գիրքը վերցին, ասեմ մենք ձեր հարևաններն ենք, մենք ձեզ շատ ենք սիրում հարգում ռուսնա բոբո ձյաձյա, թող տենց ասեն։ Փաշինյանը ավելի ճիշտ դիվանագիտություն է վարում արտաքին քաղաքականությունում։
Փաշինյանը ես չեմ կարող ներեմ, որ ներքին քաղաքականությունում խոստումները չի կատարել։ Փաշինյանը ես չեմ կարող ներեմ, որ իր ձեռի Իրանը չկոնկրետ, իրանց թիմի, իրանց իշխանության բլոգերները ատելություն են քարոզում։ Այսի չեմ կարող ներեմ։ Ես չեմ կարող Փաշինյանին ներեմ, որ արդարադատությունը չի վերականգնել երկրում։ Ես կարող եմ այնքան օրինակ բերեմ։ Իսկ Արցախում դու որտեղ ես ծնվել։ Մարտունու շրջանի Քարահունջ գյուղում, որը մաքուր հայկական գյուղ է, թե անունով անվանունով, թե ծննդավայրս ինքը 200 քանի տարեկան գյուղ էր, բայց տեղահանված մի քանի կիլոմետր այլ տեղանքից, որը հազարամյա պատմություն ունի, Քարահունջը հայտնի աստղադիտարաններով է հայտնի, աշխարհով մեկ, այն ցակ քարերով աստղադիտարաններ կար, որը Գորիսի էլ կա, Գորիսի շրջանում Քարահունջ գյուղ կա էլի, բայց մերը Մարտունու, Ղարաբաղը Մարտունու Քարահունջ։ Իսկ քո ծնողները ինչ մասնագիտություն ունեն։ Ոչ մի մասնագիտություն իմ մայրը չունի, տնային տնտեսուհի, դե այն ժամանակ մոտ էր դպրոց հավարտել, ամուսնացնել, այն էլ առանց իրանց ցածնելու իմ պապիկը, մամայիս հերը, հերս էլ պապս ու երկու պապս իրար հեռավոր բարեկամ են, բայց իրար շատ հարգել են, ընդունել են, վերջը ասել է պետքա տանք իրանց հարս, իրանք լավ ընտանիք են, լավ մարդ են, տենց տվել են իմ մայրը կարար մի բան սովորել գոնե, բան դե չի всё եկել է արդեն ընտանիքը տան գործերով, հոգսերով, հայրս, բայց լավ շինարարական գործերի մասնագետ է, սովորել է քոլեջ, տենց Բաքվում են ժամանակ դե Բաքու էին գնում, չի էլ սիրել թուրքերին այն ժամանակ, ինքն էլ է միշտ պատմում, որ միշտ կոնֆլիկտներ ունեի թուրքերի հետ, այն սկզբից էլ չեմ սիրել, այսինքն հերս պատմությունը գիտեր, տեղյակ էր, իմ հերը ված չսովորել դպրոցում, մինչև հիմա իրաչափ կա պատմության դասատուներ լինեն, չիմանան իրաչափ պատմությունը եւ ոչ միայն դասագրքային, այլ ընդհանուր գեղարվեստական գրքերով, արտադասարանական գրքերով։ Ну խելացի է, ինքը տենց բաներ շատ ուսումնասիրում, հա։ Բայց չունեն։ Ու առաջի պատերազմի մասնակից ա եղել, ես հասկացա։ Հա, վիրավորվել է, ճիշտ ասած, հողի տակ է մնացել, գրադվոր խփել է, ինքը խրամատում է եղել, շուռ է տվել հողը լցրել վրան, զոհերել է եղել, ինչքան գիտեմ, իրա մինչև քանդել են հանել մի քանի րոպե է, կես ժամ է, ինչա մնացել է հողի տակ, որ հանել են անշնչացած է եղել։ Այդ շատ Էն էլ ձեռի վրա են ճանաչել, շատ հող է, հա, ընկնում այդ բանից։ Դե խրամատը ինքը խոր է, եթե սս փլուզի, շպալա, մալա, ես դե բարձա դեպքի վայրում չեմ եղել, այդ ամեն ինչը որ լցվել է վրան, հեշտ չի, էլի նես չի որ մաքուր ավազա մաղած լցրած վրան, պետքա վերցնես, հա քանդել են, քանդելուց էլ պետք է քանդեն, որ իրան չվնասեն, բան գյուղացիներից տեսել են, էլի որ իրա ձեռը օթում ճանաչել են, որ պապան է։ Քանդել են, հանել են, տենց ինքը արդեն դարձել է սրտի խնդիրով ու բանա կոնտուզիա բան ստացած, իրան ավոն է միջնորդել, ասել են ավոն իրան օգնել է, որ դուրս գան կանա Մոնթե Մելքոնյանը։ Մոնթեն բոլորին չեր թողի ազատ գնան։ Իմ հոր վիճակը վատ է, թույլ տվեցին, որ արդեն 93 թվի, որ իրա ջոկատում է կրվել։ Դե հա, մեր ոչ թե ջոկատ, բավոն ընդհանուր Մարտունու շրջանի դառնում է, եղել է գումարտակի հրամանատար, այսպես ասած։ Դե այն ժամանակ հələ ձևավորվում էր բանակը, նես չէ որ լրիվ կանոնավոր էր։ Մենք Մարտունուց ենք, բարձա ավոն էր իրան թույլ տվողը, թույլ է տվել, չի փախել էլի պատերազմից, բայց 93 թվի վերջ թե 94 թվին իրան արդեն այդ վիճակի պատճառով ուղարկում են բուժումների, ինքն էլ գալիս է Ուկրաինա բուժում դե, մենք գալիս ենք նույնիսկ հետ Հայաստան, ինքը որոշ ժամանակ մնում անդե մի տարի բեն ուշա գալիս Ղարաբաղ։ Հա, բուժվում է։ Հա, ինքը բուժում 95 թվին է հետ գալիս։ Ծառայել եք Ղարաբաղում։ Այո, ես 2 տարի 18-ից 2008-ից 10 թիվը մադաղիսում եմ ծառայել, 2 տարի կալենդարնի։ Իսկ ղարաբաղցիները ծառայում են Ղարաբաղում։ Հա, չկա ղարաբաղցի, որ եկածել են Հայաստան, օրենք չէր թույլատրում, տենց օրենք չկար։ Մենակ գալիս էին ղարաբաղցի զինվորները, ստե սերժանտական։ Չեմ ուզում ստե ֆիրով ասեմ, ինչ զորամասեր, միգուցե ճիշտ չի, բայց Հայաստանի զորամասերում են սովորում, որպեսզի սերժանտական իրանց լիճկեք տային, էլի։ Հա, հետո գնում են այնտեղ ծառայում։ Հա, այնտեղ որպես արդեն սերժանտ, ավագ սերժանտ, նայած կրտսեր սերժանտ։ Կարդում եք գրքեր։ Այս պահին ճիշտն ասած չէ, բայց իմ հոգեվիճակի հետ կապված մի քիչ խառն եմ, մի քիչ առողջական ասում, բայց ընդհանրապես սիրում եմ կարդալ։ Մեկ ասում եմ Երանի տնային կալանքի ժամանակները, այդ ժամանակը արդեն
դուրս գալու, ներս մտնելու բան չունեի, եթեր անելու ձև չունեի, թույլ չէր տվել դատարանը եթեր անեի, հեռախոսել էր արգրավել, ինձ այդ 4 ամիսը այսպես ասած շանս էր, որ ես նորից սկսեի գրքերի մեջ խորանալ եւ 30-ից ավելի գիրք հասցրել եմ կարդեմ այդ 4 ամսվա մեջ։ Բայց ընթերցանությունը շատ լավ բան է, մանավանդ ինֆորմացիա քաղել պատմությունից։ Դպրոցական կրթությունը քո մոտ ռուսական է եղել թե հայկական։ Չէ, դաժե ես ռուսերեն դաժե բառնել օգտագործեցի նույնիսկ ճիշտ հայերենով, ես ռուսերեն դպրոցում ընդամենը դասաժամերով էի բանանում ու չեմ էլ սովորել ռուսերեն, չեմ սիրել։ Չգիտեմ ինչ հակակարանք ունեի, ասեմ ինձ ռուսերեն պետք չի։ Բայց կյանքի բերումով նեն ստացվեց, որ գնացի Ռուսաստան, արդեն պրակտիկորեն ես սովորեցի ռուսերենը, սկսեցի ինձ սովորել խոսալ, հիմա տիրապետում եմ։ Ղարաբաղում ավելի շատ հայկական դպրոցներ կային թե ռուսական։ Գյուղերում չկար բան, ռուսական դպրոցներ, Ստեփանակերտ, եթե չեմ սխալվում, 2 հատ էր, 3-րդ դպրոցն ու 8-րդն էլ էր ռուսական թեքումով, եթե չեմ սխալվում, 3-րդը հաստատ էր ռուսական, բայց կենտրոնացված էր քաղաքում, Մարտունու շրջանում էր մի քիչ տենց թեքում կար, բայց այսպես ասած քաղաքներում ուշադրություն դարձնում են ռուսերենի վրա, գյուղերին ոչ։ Դե հիմնականում դա էլ երեք չինովնիկներից է կախված, ուզում են իրանց երեխեքն էլ ռուսական դպրոց հաճախեին, ռուսերեն սովորեին, կարծում եմ էլ կա բան, նույնիսկ այս վերջերը բլոկադի օրերը մի հատ դեսպանատուն են բացել մեր խարոշինները, լավերը, ռուսական, 3-րդ դպրոցին մայթից ենկոմ դիմաց է, ռուսական դպրոցի դիմացը մի հատ էլ դեսպանատուն, ասում շրջապակման մեջ ռուսը մեզ խաղապա, մենք այս վիճակին դուք մի հատ էլ իրանց էլ ինչ ձև շողոքորթենք, որ էլ ինչ եք ուզում անեք, ռուսը փարուխի դեպքերը եղավ, տրակտորիստին սպանեցին, ջրի վրա աշխատող երիտասարդ տղուն սպանեցին եւ այլ ռուսները սպանեցին։ Չէ, ռուսների ազդեցության տակ իբրև իրանք վերահսկում են խաղաղապահին։ Որ ասում ես խաղաղապահ, ասում խաղաղապահի գործառույթ է չի, բա ի՞նչ է, շաուրմա ուտելն է, Ստեփանակերտի շաուրմանոցներից դուրս չէին գալիս։ Ղարաբաղի թոթի արա խմելն է եղել իրանց գործառույթը։ Սենց մեկ-մեկ ըլնում ասում, դե դու չգիտես, էլի իրանք չեն, սա Փաշինյանն է մեղավոր, ինքն է գնացել Պրահա ճանաչել, ինքն է սենց արել, ինքն է ոչ մի տեսակ ամեն ինչ խառնվել է իրար։ Այդ ռոպագանդան շատ հզոր ուժ է։ Հա։ Նույն Պուտինը, որ այդ սուտը ամեն անգամ կրկնում է, շատ մարդիկ չեն մտածում, որ մարդը ունենալով տենց բարձր պաշտոն, կարա տենց պրիմիտիվ խափի։ Բայց աչքն չի թարթում։ Հա։ Այս երևի մի 10 անգամ այդ կրկնել է, որ վերջի անգամ էլի Փաշինյանին ասեց. դու ընդեղ էդի ասեցիր։ Այդ վաղտ որ նայես Փաշինյանի դեմքին, շոկի մեջ է ինքը ուղղակի։ Պրոստը շոկի մեջ է։ Հունքերը sense բարձրացել։ Ու այդ հասարակ մարդիկ, որ այդ լսում են, չեն մտածում, որ ինքը կարա տենց խափի։ Ու դրա համար հավատում են։ Դրա համար ասում են ինքը սենց հենա տես ասեց, Պուտինը ասեց։ Լիքը մարդ, միջևեր ալարմա ինտերվյուն նայի։ Լիքը մարդու հետաքրքիրել չի թե Փաշինյանը ինչ ասեց։ Լսեց Պուտինը որ տենց բան ասեց։ Ստոպ, արդեն պետք չի դարշի ինչ ասել Փաշինյանը։ Վերցնում ասում, տես այնա, բա Պուտինն ասեց, է որ բա դուք եք գնացել Պրահա ստորագրել, զարմացանք այդ բանից, բան։ Դա չեն տեսնում որ Փաշինյանը ասում է, գիտեք ինչ կա։ Իմիջիալոց Փաշինյանը այդ ասած զրույցից ես ամիսներ առաջ, թե շաբաթներ առաջ այդ թեման բարձրաձայնել եմ, թե օրեր առաջ, լավ չեմ հիշում, ես մի քիչ օրացույցի հետ խնդիր ունեմ, հիշողությունը սա էլ դեն։ Ես հիշում եմ, որ տենց բան են բարձրաձայնել։ Ժողովրդին ներկայացրել, որ ժողովուրդ ջան, Փաշինյանը գնաց ճանաչեց Ղարաբաղը Ադրբեջանի կազմում։ Նախ ինքը ճանաչեց իր սահմանները, որի մեջ չկար Ղարաբաղը, ըստ նաև նախկին նախագահների վարած քաղաքականության։ Իրանց օրոքել Արցախը դուրս էր մնացել Հայաստանի սահմաններից։ Ինքը գնացել է ճանաչել, որովհետև հարկադրված է եղել, քանի որ դրանից 10 քանի օր առաջ ջերմուկի վրա այդ հարձակումը եղավ։ Թուրքի նպատակները հարձակվեր, Սյունիքն էլ վերցներ։ Եվ այդ ժամանակ մենք կխնդրեինք էլի ռուսը կգար նոյեմբերի 9-ի պես կանգնել խաղաղապահ, կամաց Սյունիքն էլ հորով կանեն, ոնց որ Արցախը։ Ու թուրքերը մեր հանդիմանած ուժին արդեն չեն դիմացել, ըստի ուժեղ ասում են ջարդեր են տվել մեր տղերքը 4 օրյա պատերազմի օրը, որ սեպտեմբերին հարձակվել են։
Ալիև ինչ որ դե parza որ զանգած կլինի Պուտինի, որ վերջում իմ ու քո պայմանավորվածությունը դավայ դադարեցնենք, չաջողվեց, մենք պետք է մտնենք Սյունիք չհասցնենք։ Դե ասում են ընդ վաղ բանն է զանգե, Բլինկենն է զանգե։ Ինձ էլ ընդհանուր ես Բլինկենի հետ կամ չունեմ, չգիտեմ, բայց ինձ Մոսկվայից ինֆորմացիա եկել է, որ տենց դեպքեր ա եղել։ Ու ասել է, եթե դուք վերցնեք անգամ այդ տարածքը, մենք ձեզանից ոչ գազ կառնենք, ոչ նավթ։ Եթե դու մտածում ես տենց Թուրքիայի միջոցով մեզ նավթ կտաս։ Հա, Ամերիկան էլ խառնվեց, չէ՞։ Ինքն է զանգե, ասել է, այնց որ այդ տարածքը Այսինքն, բայց Փաշինյանը արդեն զգաց, որ ուզում են Ղարաբաղի հարցը դեմ տված, այդ ոնց էր էլի 44 օր պատերազմը տևեց, եթե 45 օր տևեր Ստեփանակերտը մտնելու։ Փաշինյանը նկատեց, կանգնեցրեց, գիտեց, որ ոչում էլի տանել ենք տալիս, դե հիմա այդ պատերազմը տանուլ ենք տալիս։ Ինքը կանգնեցրեց, որպեսզի հող մնա, անդե այդ հողի վրա բանակցեն։ Այդ հողի վրա գտնվող քաղաքական ուժերը ասում են, ինչ Սոֆիա։ Մենք գիտենք Թուրքիի ինչ է ուզում, ոչ մի տեղ էլ չեն գնում։ Լավ, մինչև երբ չես գնում, լավ, մինչև երբ ես լավ։ Բայց Արայիկ Հարությունյանը արդեն ուզում էր գնար, որ հանեցին իրեն։ Արայիկ Հարությունյանը ով է ընդհանրապես։ Շահրամանյանի քաղաքական եղբայրն է։ Այսինքն ինչ տարբերություն։ Այս երկու բաժակ է, երկուսի մեջ էլ ջուր է։ Սրա մեջ որ կաթը լներ, ասենք հա, այս կաթը փոխարինում է ջրին։ Այս ջրի բաժակը վերցնեմ դնեմ ստե, այս մի ջրի բաժակը դնեմ ստե։ Ինչ է փոխում։ Ոչ։ Դե ասում են ինքը ուզում էր գնար, դրա համար իրան հանեցին ու ուզում էր գնար, թող գնար։ Բախե չի գնաց։ Չէ որ առաջին նախագահն է առաջի դեմքը, բա ինքը պիտի լսեր ուրիշների։ Իրականում ինքը նախագահ չէր։ ով կթողեր ինքը գնար։ Այդ եմ ասում, նախկին երկու նախագահները, Ռոբերտ Բակո Սահակյան, Արկադի Ղուկասյան, իրանց եղբայրների հետ անմիջապես կապի հետ քաղաքական եղբայրների Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը եկել են այն եզրակացության, որ չպետք է Արայիկին թույլ տան գնա, պետք է նենց անենք, որ սա դրենք իրավիճակը պատերազմ սկսվի։ Ու տենց էլ եղավ, չէ՞։ 9 օր հետո 10 օր հետո պատերազմը սկսվեց Շահրամանյանը ընտրվելուց հետո։ Այսինքն դուք առհամարեցիք Ադրբեջանին, ամբողջ աշխարհը, այդ թվում Հայաստանի արդեն ղեկավարությունը ճանաչած, որ այդ տարածքը արդեն Ադրբեջանն է, դու ունդ արդեն ոնց որ տարածքային նկարտումներ ես անում, դու արդեն նախագահ ես նշանակում։ Բայց իրանք ում խորհուրդով էին ամեն ինչ անում։ Հավանաբար Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, այսինքն Ռուսաստանի։ Դե հա, իրանք այստեղ Ռուսաստանի հետ կապ ունեն, որովհետև Ռուսաստանն է իրանց բերել ստեղ նախագահ կարգել 98 թվին։ Ռոբերտ Քոչյանին Հայաստանի ժողովուրդը երբեք չի ընտրել։ Հա, Դա սա գիտեն։ Իսկ Արցախը նույնպես կոռումպացված էր մինչև հեղափոխությունը Հայաստանում։ Իհարկե կոռումպացված էր։ Դրա համար որ Փաշինյանին ուրախությամբ ընդունեցին արցախցիները 18 թվին։ Այսօր Հայաստանի օրինակ հայության մեջ կան մարդիկ, որ չեն հիշում դա։ Ասում են, չէ, արցախցիները միշտ էլ դեմ էին Փաշինյանին։ Ասում եմ, չէ, ես ճիշտ այդ ժամանակ Ղարաբաղ չէի, ես ապրում էի Ռուսաստանում, եւ ես հիշում եմ, թե ինչպիսի ոգևորությամբ արցախցիները ուրախացել են, որ Փաշինյանը գալիս է, հեղափոխություն է եղել։ Այնտեղից լիքը հայեր եկան մասնակցեցին հեղափոխությանը։ Արցախցիներն էին մտածում, որ ինչ որ փոփոխություններ դեպի լավը Ղարաբաղում կլինի։ Իհարկե, կոռուպցիան կընդել կվերանար, թալանները հետ կգար, այդ չինովնիկները, որ անմեղ մարդկանց կդատել էին կամ ծեծել էին կամ արտաքսել էին, այսինքն այն խախտումները, որ արել են այդքան տարի, Նիկոլը եկավ, արդեն պետքա արդար դատաստան լինի, բայց հոդս ցնդեց, որտեղ Փաշինյանը ասեց, ես չեմ խառնվի ձեր ընտրած նախագահի համար, բայց մի րոպե ժողովուրդը, այսպես ասած, թե կաշառքով է, թե ինչով է, Սերժին էլ է ընտրել, 54%-ով ընտրվել է, այդ խի Սերժին մերժեցիր, Բակոին թողեցիր, այդ այնց է երկու գլխանի վիշապի մի գլուխն է կտրել, դրա համար էլ հեղափոխությունից հետո համ պատերազմը եղավ, համ ժողովուրդը այսօր ատելությամբ բալացված Փաշինյանի հանդեպ մի մեծ մաս կա, մի մեծ հատված։ Պետք էր այդ գլուխները սահ կտրել վիշապը։ Կարար ինքը։ Իհարկե այդ ժամանակ Բակոյի գույնը տենա իր բանին կանգնած այդ ստադիոնում էլի կանգնած հետևը sense գլուխը կա խեղճացած կանգնել է այսօր հիմա ասում եմ մեր ազգի հերոսները Բաքվի բանտում նենցա как будто զենքը ձեռին կռիվ տալուց գերի են ընկել զորքին թողել են ոչ նորմալ սպառազինությամբ ամեն ինչ որ ընդհանրապես պետքա թույլ չտային այդ պատերազմալներ թույլ չպիտի տային որ 500 զոհներ մնացած 500 պահեստը պայթեր զոհվեին թույլ են տվել եղել է մի հատ էլ հերոսացնում եք նմաններին ճիշտ է ափսոս որ ադրբեջանական բանտում եմ բայց ես ուրախությամբ կուզենայի իրանք ստեի բանտում լինեին բայց կլինեին ստեղ բանտում
որտենում եմ sense Փաշինյանի վարած քաղաքականությունը չեն լինի։ Փաշինյանի դուր է գալիս այդ կեղտոտված ուժերին բերի ընդդիմություն սարքի, որ իրանց վրա ինքը ավելի լավ երևա։ Ղարաբաղում քրեակատարողական հիմնարկություններ կային, չէ՞։ Հա, օրինակ ներքին գործերի նախարարություն իր բոլոր բաժիններով։ Երբ որ այդ բռնի տեղահանումը եղավ, Հա։ այդ մարդկանց ինչ արեցին այդ բանտերից։ Հա, ես այդ բանը չեմ ֆիքսել, բայց Ունդեղ կային չէ՞ ծանր հանցագործություն անող մարդիկ։ Իհարկե, նույնիսկ իմ վրա դատավարություն կար այդ ժամանակ, ռազմական դրության ռեժիմը խախտելու, ապօրինի կերպով ցույցեր կազմակերպելու հոդվածով։ Չի հիշում որ հոդվածն է դա, բայց պետք է տուգան էին 700, 600-ից 800 հազար էր ինչեր։ Դրամ։ Հա, դրամ։ Պետք է տուգանեին, որ ես հրապարակային հայտարարել եմ, որ հելեք հրապարակ ձեր հայրենիքը պաշտպանելու, ձեր Արցախի հայկական լինելիությունը պաշտպանելու համար։ Այդ այն ժամանակ որ Սամվել Բաբայաններ կազմակերպում։ Հա, ես պաշտպանում էի, որ այդ թեզը, որ Բաբայանը պետքա գա առաջի պլան, այսպես ասած, ստանձնի բանը պետնախարարի պաշտոնը, որպեսզի հնարավորություն ունենա մասնակցի մեր այս հայկական մնալիության գործում, որ թույլ չտա պատերազմ եւ այլն։ Ժողովուրդը դե քիչ մարդ հավաքվեց, քիչ մարդ հավատաց, քիչ մարդ ընդունեց։ Բայց քեզ տուգանել հասցրեցին։ Չհասցրին, էդ եմ ասում, 10 պետքա դատավարություն։ Տուգանքը գրեցին։ Ամսի 9-ից ձերբակալել են սեպտեմբերի 9-ին։ Տարել տենց ստուգման, մուգման իբր թմրանյութ ալկոհոլ օգտագործող եմ թե չէ, ալկոհոլ այդ լաբորատորիայի կինն էլ Երևանցի աղջիկ էր, ձայնիցս ճանաչեց, հենց փռած ասում է Ես Գևորգ Առաստամյանին եք բռնել, այս Ուչասկովին էլ չի ճանաչել երևի ինձ։ Զարմացավ էլի, ով է Գևորգ Առաստամյանը։ Ասում է, հա, ինչ ա եղել, ասում է, ի՞նչն է ինչ եղել, արա ձեզ պետքա բռնեն, ձեր նմաններին բռնես թե ես ստուգեմ, այս սենց տղու նման մարդուն կբռնեն, բերեն ստե սենց, հա, ասում է Գևորգ, դու իրավունք ունես անալիզել չտաս, այսինքն արյան անալիզ բան Ասի իսկապես իրավունք ունեմ, ասում հա դե ճիշտ է ոչ խմած եմ, ոչ ծխող եմ, ընդհանրապես իմ արյունը մաքուր է, էլի։ Հա։ Ասում եմ դե որ իրավունք ունեմ, ասի ուրեմն չեմ տալիս։ Չեմ տալիս, գնում եմ դե եւ այլն 10 օրից այնա, պետքա դատ լներ սեպտեմբերի 20-ին, 19-ին պատերազմ բռնկվում է։ Ու ինձ էլ են ազատ արձակում, գնում եմ ոստիկանություն, պատերազմի այդ հաջորդ օրը սոված, փոշոտ տենց պատվալի մեջ են գիշերը քնել դեռ ռմբակոծություն ա եղել։ Դե ինչ քնել պատվալի մեջ պարկում ես քունդ կտանի, գիտես եղբայրներդ դե զոհվում են քաղաքացիական անզեն վազվզոցի մեջ կին տղամարդ։ Ստե մենակ ես չէի էլ այդ վիճակը, որ ինձ ասեն, այդ մենակ դու մտել ես պատվալ, որ գրադը չընկնի գլխիդ, սնարյադը չընկնի գլխիդ։ Իրականում սա քաղաքացիական անձիկ իմ վիճակում են եղել, որտեղ չի կազմակերպվել պաշտպանություն Զորքին էլ ասել են միջև վերջին շունչը կրակեք, որ հետո պատմության մենք ասենք մենք դիմադրել ենք, կռվել ենք։ Դրա համար սա ցուցադրական երևույթ էր։ Շահրամանյանը իր դեմքն էր փրկում, իր այդ ընդհանուր քաղաքական ռեժիմը Ղարաբաղի իր դեմքը փրկում էր, որ չասեր առանց կրակոցի հանձնել ենք, ասեն մենք պայքարել ենք միջև վերջին շունչը։ Իմաստ չկար այդ պայքարի։ Չպետքա թույլ տային այդ պատերազմը։ Պետքա գնային բանակցության Սոֆիա։ Բայց դե արեցին այն ինչ որ արեցին, էլ ինչ ասեմ։ Կան մարդիկ, ովքեր ծանր հանցագործություններ են կատարել Ղարաբաղում ու հիմա Հայաստանում ազատության մեջ են։ Ամենածանր հանցագործություն կատարած մարդիկ հենց այդ օրենքի մարդիկն են մեծամասնությունը, որ օրինականություն չէին պաշտպանում եւ քաղաքական իրանց հայրերն էին։ Ինչ ձերբակալող գնդապետը Վահրամ էր անում ինչ էր։ Ասում է ըստ օրենքի եմ քեզ ձերբակալել։ Ասում խիեք ինձ ձերբակալել, ավտոն կանգնեցրել են Մանուկյան փողոցում, թե պետք է նստես ավտոն գաս։ Ես էլ դիմադրություն ցույցել չեմ տվել, ասի հա գալիս եմ։ Ուզում են կողքս նստեին իմ հետ մարդը, ասի չէ, մենակ եմ գնում։ Իրանք ուրիշ ավտոյով գալիս են։ Ուզում են ինձ վախացնեին, ասում եմ ով է քեզ հրամայել, բա կոն թե Արայիկը, սենց էլ ասում եմ։ Ասում է ոչ մեկ դու օրենք խախտել ես օրենքի։ Ասի օրենքը ոնց եմ խախտել, ասի ես Բա որ ասի Facebook-ով, TikTok-ով 2 օր առաջ օրենք խախտում էի, էլի հրապարակային կոչի անում, որ ժողովուրդը դուրս գան հայկական լինելիության համար պայքարեն։ Վաղի չեք այն ժամանակ ձերբակալել։ Խի այսօր ձերբակալեցիք, որտեղ դուք տեղյակ էիք, որ պետքա մենք դինամիկը դնենք
Ֆորդի մեջ տենց գրոզավոյ ավտո եւ պատտվեն քաղաքում լրիվ զվուկը ձայնը բարձրացած, որ այդ իմ ձայնագրությունները 20 վայրկյանանոց։ Միջի հիմա ֆլեշկան իմ մոտ է։ Որ դուրս եկեք ժողովուրդ ձեր իրավունքները պաշտպանելու, դուք գիտեիք դրա մասին, որ մենք արդեն ձայնագրել ենք երիտասարդական այդ պալատում եւ ես պետքա դուրս գամ։ Սա ինֆորմացիան հասել է ձեզ, դուք նախորդ պայմանավորվել եք, որից ձերբակալ եք։ Ո՞վ է ասել, Արայիկը թե Բակոն։ Ասում է ոչ մեկ։ Որ ասում եմ Facebook-ում էլ եմ հայտարարել, բախի չեք ձերբակալել ու ինձ ասում է դե գնա քննիչից վերցրու, քննիչ քեզանից վերցնի բացատրություն, բանավոր։ Ես մինչև հասնում եմ քննիչ կաբինետը, այդ ժամանակ զանգում է քննիչին, ասում է դե նշի, որ Facebook-ում էլ է հայտարարել, որ ժողովուրդը դուրս գան։ Գլխից ուզում են լրիվ գործ սարքեն, որտեվ հրահանգ են ստացել վերևից Բակոյից, Արայիկից, որ Գևորգի բերանը փակեք, կարող ժողովրդի մեջ զարթոնք առաջանա, ժողովուրդը զարթն են քնից, հասկանան, որ իրանց տանում են այս պատերազմի, տանում են բանի հայաթափման։ Ու տենց ուզում եմ ասել, որ ասում եք ծանր հանցագործություն, ամենից ծանր հանցագործությունը դա է, չէ, որ ժողովրդի բերանը փակում, այս ժողովրդի մեջի ակտիվիստի, հրապարակախոսի կամ բլոգերի, ոնց ուզում են թողոչեն, եթե այդ մարդը խոսում է, եթե գիտակցում է ստափ որ վիճակը վատ է, պետքա հայ հելնի իր իրավունքները պաշտպանի, հայկական Արցախ պահպանի, բռնում ձերբակալում են։ Բա դրանից էլ ծանր հանցագործություն, ել չեմ ասում, թե ինչքան քաղաքական սպանություններ են տարիների ընթացքում կատարել, ինչպիսի նվաստացումներ, բան, կոնկրետ Բաբայան Սամվելի, որ ձերբակալն է, ժամանակ գիտեիք, որ ինչքան հզոր տեղեր կային, տարել են Շուշվա բանդում ծեծել ջարդխուրդ արել։ Հա, այդ ես ասեմ, որ հեսա կակրաս Գրքի մեջ կա գրած։ Հա, հեսա, այս գիրքը։ Նայեք, կարդացեք, շատ հետաքրքիր գիրք է։ Այնտեղ սա գրած է։ Դες ուրիշ գրքից եմ կարդացել։ Մանրամասն գրած է ու գրած է, որ ինչ էին անում, դե հա, տանջում էին մարդկանց ուղակի։ Որպեսզի չասեմ Բաբայանի գրածնա կարդացել, ես այնպեսի գրողի գիրք եմ ընթերցել երկու հատորով, Սև Հովազ 1, Սև Հովազ 2, Աշոտ Աղաբաբյանի գիրքը, այնտեղ պատմությունը 88-ից մինչև 2022 թիվ թե 23 թիվ գրած է։ Շատ ընտիր ձևի, այսինքն պատմածները նախկինի, որ ինձ պատմել են դեպքերի մասին, ես ընթերցել եմ արդեն կոնսպեկտավորված, արդեն նյութերը ամեն ինչը դասավորված ձևով։ Այդ պատմությունները սաղ ճիշտ է եղել։ Ինչից ենք խոսում։ Աղվեսները եկել են թագավորներ դարձել։ Արուսներին սպանել են, իրանք դարձել թագավոր, այդ այնց է եղել։ Որ վերցնենք, որ Ղարաբաղցիները վերադարձան Հայաստան, հա։ Կա ինֆորմացիա տոկոսային հարաբերությունով, ինչքան ղարաբաղցիներ մնացին Հայաստանում, ինչքան մարդ գնաց երևի հիմնականում Ռուսաստան։ Դե 20000-ի, 22000-ի մասին է եղել խոսքը, որ գնացել են։ Հա, այսինքն եթե չեմ կարող ասեմ 120000-ից հա 22000 հանած թե 100000-ից հա, որտեղ վերջին դուրս գալուց 100 քանի հազար մարդ էինք, 120 չկայինք, որտեղ շրջափակման ժամանակ կամաց ով ինչ ձևով կարմեր դուրս էր գալիս, ովքեր որ պետական չինովնիկների բարեկամ ծանոթ բան, տենց տեղյակ էին ինչա սպասվում, դուրս էին գալիս, թե կարմիր խաչի միջոցով, թե հիվանդանոցի ավտոյի բան, թե ուսանողական հարցերով եւ այլն դուրս են եկել, վերջում դուրս են եկել 100000, եկանք թե փաստորեն մի 70000 դեռ ապրում հաստ է, կան նաեւ մարդիկ, որ արուն տեսած են, տառապանքով անցած, դե պատերազմը ինքը իրանից ագրեսիա է, իրանք արդեն իրանց քաղաքացիական կյանքում չեն գտնում հավանաբար, դրա համար գնացել են Ռուսաստան, թե պատերազմի մեջ են, թե արդեն զոհեր ունենք, վիրավորներ ունենք, իրանց պետքա հոգեբանական աջակցություն տային այդ ընթացքում, բայց դե քաոս էր, դժվար է, ես այդ քաոսը ապրել եմ Արցախում, երբ որ ես տեսնում եմ բենզալոցակայանի բակում հավաքված մարդիկ անկառավարելի են, ոստիկաններին չեն ենթարկվում, ուզում եմ ես էլ օգնեմ, որ կառավարենք, դե կարգ ու կանոն հերթ դասավորենք, որ մարդիկ հերթով գային իրանց այդ տարաները լցնեին, բենզին չէին կարում, խառնվել էր իրար, մեկը խփում ջարդում այդ բենզակալոնկի այդ կոմպյուտերը, դե ոստիկանն արդեն զենքը գցում, ասում է ես գնացի, մեկը մոտիկանում է մյուս ավակ ոստիկանին, ասում եմ անունն էլ Էրիկ էր, եթե չեմ սխալվում,
ասում եմ եղբայր ինչ անենք, ասա ես առաջարկում եմ այդ շլանգբաունի տուրբան վերցնենք, ես էլ ձեր հետ sense բրթենք ժողովրդին, հասկանում եք, արդեն մարդը խոսալով չի հասկանում, պատերազմի մեջ է, երեխա է կորցրել կամ ինքը ուզում է դուրս բրծնի փրկվի, փրկությունը արդեն այս վախը, ագրեսիայից բրծնելու համար ինքը ամեն ինչի պատրաստ է, դիմացինը սպանի ինքը փրկվի, այդ վիճակն է։ Ես ճիշտ է նկարահանեցի այդ հատվածը, որ տեսա բան չեմ կարող անեմ, ուղարկեցի ստե մեր Հայաստանի լրագրողներից, որ հրապարակել են։ Ես էլ եմ հետո ինտերնետը որ ունեցա, ես էլ հրապարակեցի այդ վիճակը, ես տեսել եմ քաոսը ինչ է։ Այնպես որ այդ քաոսի մեջ մարդը աջակցության օգնության կարիք ունի։ Մարդ կա ինչքան ընտանիքներ ա քանդվել պատերազմից հետո որ եկել են ստե։ Ինչի՞ց է, եւ վատ ապրելուց է եղել, եւ այդ ագրեսիայից է եղել, եւ հայրենիքի կորստից է եղել։ Ով կհաշտվի իր ծննդավայրը կորցնելուց։ Ոչ մեկ չի ասում։ Ստե նույնիսկ քաղաքական դիրքորոշումները կապ չունի, ով է նիկոլական, ով է քոչարանական, ով է սերժական, կապ չունի։ Ծննդավայր կորցնող մարդը նույն սրտի ցավ ունի։ Ես չեմ հավատում, որ մարդ կլինի հանգիստ կտանի այդ ամեն ինչ։ Իսկ արցախցիներին ոնց դիմավորեցին ստեղից նկատի ունեմ պետական մարմինները, այդ ոնց կազմակերպվեց, համ գումարի հարցը։ Կար ամեն ինչ նորմալ կազմակերպել են, դե էդ էլ գիտեք այսպես ասած ճաշակի հարցա կամ դիտակետը նայած ով ինչ դիտակետից է նայում, ինձ համար ես համարում եմ բավարար, որովհետև Հայաստանը դա Անգլիայի, Ֆրանսիայի, Ամերիկայի նման հարուստ պետություն չի, իր հնարավորությունների չափ։ Բայց օգնություն ուղարկում իհարկե 40 + 10 50,000 դրամ ամեն ամիս մի շնչին տալիս էին, 6 շունչ էինք։ Ինչքան ժամանակ։ Տարի ու կես ոնց որ տվեցին, տարուց ավել։ Ոնց որ տարի ու կես, մինչև ապրիլ ամիս նախանցած տարի։ Ու բանը այդ ամեն ինչը կազմակերպված էր, բայց դժգոհություններ կար, գիտեին, դա քիչ է, պետք է էլ շատ լինի։ Ես էլ օրինակ եմ բերել, ասել եմ, դուք մի պետությունում եք ապրում, որտեղ թոշակառուի աշխատավարձ, բանը թոշակը 36-37,000 է սկսում։ Ձեզ տալիս են, ձեր երեխուն, որ դեռ կյանքում բան չի արել այս պետության համար, տալիս ենք 50,000 դրամ։ Դուք պետքա գոհ լինեք, չէ՞։ Հիմա կասեք, ես թոշակառուի հետ համատում։ Ես համատում եմ բյուջեի հնարավորությունը, որ էս է հնարավորությունը։ Եթե պետությունը իր թոշակառուին տալիս է 37 ու քեզ տալիս է 50, դու պետքա դե արդեն լուր մնաս։ Սրա համար էլ ինձ շատերը չսիրեցին, որ խե ես տենց բաներ խոսում, բայց ես ճիշտը չեմ խոսում արդյոք։ Եթե ունենար պետությունը 100,000-ի հնարավորություն 50 տար, կասեի եք են 50-ը ցալում դնում ձեր ջեբը, ձեր գրպանը։ Բայց ես գիտեմ, որ Հայաստանը այդքան էլ հնարավորություն չունի միանգամից 100 քանի հազար մարդու էլ այդքան ֆինանսներ։ Ճիշտ է, Եվրոպայից էլ ոնց որ Հոլանդիայից թե երկրներից էլ են աջակցել։ Բայց հələ փաշ չի, որ այդ աջակցությունը կար մեկ այլ իշխանավորի ժամանակ, այդ բոլորը ժողովրդին կուղղորդվեր։ Ով գիտի ինչ կարվեր, բայց ժողովուրդը ստացավ դա։ Դա թող պատմությունում էլ գալի, որ պետության եվրոպական աջակցությունը պետությունը ուղղորդել է ժողովրդին, որ վաղը մեկ այլ իշխանություն լինի, համեմատություն անեն այսօրվա եւ մյուս օրվա իշխանությանը եւ հետագայում կհասկանան այս իշխանությունները լավ էր վերաբերվում հայ արցախցիներին, թե չէ։ Իհարկե լավ էր վերաբերվում, բայց այն որ իրանց բլոգերների մեջ մի քիչ նիտո լավ բաներ չկա, դա էլ պետք է ասենք։ Վերադառնանք այդ բլոգերին։ Դու ասում ես Հայաստանի գերբը եւ եռագույնը իմ սուրբ սիմվոլներն են։ Հա, հաճելի է լսել, բան չունեմ ասելու։ Բայց ինձ հետաքրքիր է վերցնենք տոկոսային հարաբերությունով։ Ինչքան Ղարաբաղցիներ, հա, այտենց կոպես նվիրված են հայրենիքին իրա, հա, ընդունում են Հայաստանը ոնց որ իր հայրենիքը, ու ասում է եռագույնը իմ սուրբ սիմվոլն է։ Ու գերբը Հայաստանի։ Նայեք, այդ տոկոսային հարաբերությունն է ինձ հետաքրքիր։ Տոկոս չեմ կարա ասեմ, բայց մի բան կարամ ասեմ։ Կան որ իմ նման են մտածում եւ կան որ իմ նման չեն մտածում։ Ես ուզում եմ մենք կենտրոնանանք իմ նման մտածողների վրա։ Այսինքն այդ ուղղությամբ խոսանք։ Այո, իհարկե, այն վատից ինչքան էլ խոսանք։ Պրոպագանդան տանենք էլ այդ ուղղությամբ։ Իհարկե, բերեք լավը օրինակ ծառայեցնենք ժողովրդին, որ տեսեք Արցախցին մտել է ոստիկանության համակարգում աշխատում, ԱԱՑ համակարգում, բանակա մտել ծառայում է, թեկուզ մի հատ խանութում է աշխատում։ Ես շատ եմ նկատում։ 3 Երևանի մտա Աբեդի ժամեր ենք էլ, մտա մի տեղից որ
խաչապուրի առնեմ ուտեմ նևրոզիս հետ կապված պետք է էլի տենց մի քիչ ուշադիր լինեմ գլուխս սկսում է պտտվել մտա տենամ երկու կին երկուսն է Ղարաբաղցի ասում եմ վարեց ես խաչապուրի տակ акցենտից ջոկեցին թե ինչ թե դեմքով գիտեին որ բլոգեր եմ Ղարաբաղի բարբարով խոսացին ասի որտեղից եք ասին Ստեփանակերտից ասի ընդ ելեք բիրաշկի բան թխել sense խաչապուրի ասма չէ ընդ դասատու եմ եղել տենում եք ինչ օրինակը մարդը դասատու է եղել այսօր բաց թոշակառու է էլի արդեն թոշակառու դասատու է աշխատում է ինքը չի ասում Հայաստան դու պարտավոր ես ինձ սպայել ինքը մի բան անում է բոլորը պարտավոր են գնան արդեն իրաց աշխատանքի հոգսը հոգան բայց լսում ես զրույցներ են 50,000 դրամ ստանալու ժամանակ ասում է ինչ աշխատեմ են 50,000 փող էլի տալիս մեկ էլ լսում ես մեկն ասում է 50-ը քիչ է չես հասկանում ոչ բայց որ սկսեցին չտալ այդ որ կտրվեց այդ գումարները բորբոքվում էին դե իհարկե ակցիեք էլ արեցին բան ճիշտ ասած մի ակցիայի ես ոչ թե ակցիայի ինչ որ բանով ինձ էլ հրավիրեցին արի ես էլ ասում եի դատական process-ներով եմ ասնում, այնպես են աման են գալիս ինձ որ տենա ես ինչպես եմ փահամ չեմ ուզում, բայց գնացի։ Եթերով ասեցի չեմ գնալու, բայց նենց գնացի ուղղակի ծանոթ մարդիկ ես ուզում եի տենայի։ Ես ուզում եի ուղիղ տենային էլ որ ինձ հայհոյողները եւ ինձ անիծողները տենայի ես որ իրանց մեջի մարդն եմ, իրանց եղբայրն եմ եւ թող ասելիք կան երեսիս ասեն, որ այդ բազմահազարանոց Արցախի ժողովրդի մեջ ես քայլում էի մեկը չեկավ ասել։ Ես տենում եմ թարս նայողներ կան, բայց թարս նայում ես դրանով բան չի փոխվում։ Արի ասի Գևորգ, դու մեր եղբայրն ես, քեզ սխալ ես բան, պատասխան տուր ես ասածից։ Ես էլ պատասխանը քեզ տամ, դու բավարարվես գնաս ու չեղավ տենց բան։ Բայց հա, ակցիա եղել է, ժողովուրդը դժգոհում էին։ Հիմա երևի համակերպվել են, հարմարվել են։ Բայց դա էլ ասեմ, պետությունը ամբողջությամբ չի կտրել երեխաներին եւ խոցելի խմբերին աջակցում է։ Մեկ շնչին օրինակ երեխային 30,000 սարքել տալիս է հետո տենց հաշմանդամություն ունեցող թոշակառուներ բան տենց հաշիվներ կա որ դեռ ինքը սոցիալ նախարարությունը այդ ուղղությամբ ունի փաթեթներ նորմալ շատ լավ իսկ արցախցիները հիմա ունեն ինչ որ խնդիրներ որ մենք պետքա որ բարձրաձայնենք որ ինչ որ մի բան լավ չի անում կառավարությունը կամ բավարար չի անում կառավարության մասով չեմ կարող ասել որ ինչ որ տես շատ կարևոր խնդիր կա որ լուծելի է չեն լուծում կարևոր խնդիրը որն է փախստականի պետքա մի հատ մենք սա հասկանանք փախստականի կարևոր խնդիրն է տանիք ունենա այն է այդ ծրագիրը արդեն ընդունված մեկ շնչին 3-ից 5 միլիոն գումար է տրամադրում պետությունը որ տուն կառուցես ինչ որ մասը ասում է քիչ է հող են տալիս հա չէ փող են տալիս մեկ շնչին բայց որտեղ կառուցի որտեղ ուզում ես Հայաստանի յուրաքանչյուր եթե հենց գնաս Սաբանամերձ գյուղում 5 միլիոն է տալիս հələ կարող է յուղատեսական աջակցություն ցտան բայց այդ գումարով դու պետք է համ հող առնես համ տուն սարքես իսկ կարծում ես չի բավարարի չգիտեմ բավարարում է անպայման յուրաքանչյուր մարզ բացի Կոտայքի աշտարակի եւ Արարատի Արմավիրի մարզերի որ այն բնակավայրերը որոնք մոտիկ են Երևանից մնացած բոլոր տեղերը բավարարում է ես օրինակ իմ սերտիֆիկատը իրացնելու եմ Երևանին ոչ հեռու մի քաղաքում առնելու եմ բնակարան մի ուրիշ քաղաքում որ Երևանից հեռու բայց արդեն տվել են այդ գումարը տվել են ես այդ process-ի մեջ եմ երկուշաբթի հեսա մի քանի օրից այդ հարցերը լրիվ լուծվում է ես ձեռք եմ բերում այդ բնակարանը հա ու չի էլ ավելանում գումարը ոնց պետությունը 28 միլիոն իմ ընտանիքին տրամադրել է այդ 28 միլիոնը փոխանցում են այդ ընտանիքին ով որ ծախում է տունը ազատում է ես գնում եմ դե ապրեմ հիմա ինչ են խոսում ասում է քիչ չի ներողություն ինչ 28 միլիոն 7 շունչ ենք մենք տանը 7 հոգի 7 անգամ 4 միլիոն Երևանի հարագազի ամեն մարդուն այդ գումարը հա դու գիտեր ընտանիքին 4 իհարկե 4-ը քիչ է հա եթե մի ընտանիքի տաս մեկ շնչին 4 միլիոն այսինքն 7-28 միլիոն փող է ինձ տալիս պետությունը ես ասեմ դժգոհ եմ ես գոհ եմ տուն ծախողը գոհ է մնում է մարդիկ հասկանան որ Երևանը ձեր համար չի Երևանը հարուստի համար է Երևանցու համար է տուրիստի համար է ով որ ունի հնարավորություն բիզնեսմեն Ղարաբաղցու համար էլ է թալանչի Ղարաբաղցու համար էլ է Երևանը փող ունի առնվա դու չունես իմ նման հաշտվի համերաշխի գնա մեկ այլ գյուղում մեկ այլ քաղաքում խի աշտարակում չես կարա տուն առնես էջմիածնում կարում ես առնես այդ աջակցությամբ կամ կարաս հող առնես մի քիչ քաղաքի մոտ գյուղում
Էջմիածինի ու Երևանի Արանքի գյուղերից մեկում, մենաշատ գյուղեր կան դե կոնկրետ Բաղարամյան գյուղը ոնց որ ասում են դե արցախցիները շատ են կենտրոնացել շատ են ապրում գնացեք դե հող առեք տուն կառուցեք եւ տեսեք որ կարակ 14 միլիոն օրինակ տալու եք տուն կառուցեք 2 հարկանի նույնիսկ Գյումրեցին կնախանձեր այս աջակցությանը համաձայն եմ դե թող հասկանա որ գյումրեցիները ավելի տառապանքների մեջ են անցել այդքան տարիներ վագոնչիկների մեջ են ապրել ձեզ միանգամից տալիս է փող ասում գնա սրտիդ ուզած տունը առ ասում են չի երեքում ես Երևան եմ ուզում ասում ես խի Երևան ասում է դե ես քաղաքում եմ ապրել ասում եմ ախպեր Երևանը չի Հայաստանի միակ քաղաքը դե Էջմիածինն էլ է քաղաք խի Գյումրի քաղաք չի Իջևանը քաղաք չի լիքը քաղաքներ կան քաղաքում ես սովոր ցավոտ էլ տանեմ գնա քաղաք բազմա ուսանող է որ երեխաս ուսանող դառնա դες ինչ է հեռանկարային չէր մտածում այդ մարդը որ դուրս գա հրապարակ 2 ժամ կանգնի Սամվել Բաբայանի մոտ բայց մտածում է 20 տարի հետո իր երեխան որ գնա օրինակ բանը 18 տարի հետո երեխան գնա ուսանող հա բա ոնց վարձով պետք է ապրի Երևան դրա համար եթե չեք ուզում վարձով մոտակա քաղաքները մենապետությունը on-line է այդ ծրագիրը եւ 3-ի փոխարեն 4 միլիոն սարքեց մեկ շնչին կարող եք մոտակա քաղաքները որտեղ տրանսպորտը ուղիղ գործում է գան էլ վարձով չապրեն այսպիսի մեծ փաթեթ այսպիսի մեծ աջակցություն չի եղել ոչ մի տուժված բռնի տեղանված հայի համար բռնի տեղանված հայեր միշտ են ունեցել Արևմտյան Հայաստանից են ունեցել կամ տուժված աղետից տուժված Բաքվից Կիրովաբադից Սումգայիթից եղել են չէ թող այդ մարդիկ պատմեն թե ինչպիսի օրեր են անցել ու թող այսօրվա բռնի տեղանվածը լսի դա Տենա Քոչարյանի ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ ավելի շատ էին օգնում Փաշինյանից ոչ այսինքն ճիշտ խոսում ես ասում են դու ուրեմն Փաշինյանին ես պաշտպանում եթե այդպես եք մտածում տենց մտածեք բայց ես ճշմարտությունն եմ պաշտպանում ես Փաշինյանը տես բացասական ինչքան հարստակ բացասական ասեք էսի ես ընդունելու եմ ասեմ իհարկե բացասական է դա լավը չի բայց այդ գումարը որ տալիս են տալիս են որ ինքը բնակարան առնի թե ինքը կարող այդ գումարը վերցնի գնա Հայաստանից չէ նույնիսկ 6 ամսից ավել չես կարա դուրս գաս երկրից միայն ու միայն եթե չեմ սխալվում եթե ուսանող չի օրինակ կարողա Բրիտանիա սովորում երեխատ գնա սովորի 5 տարի էլ բացակայի չեն ասի խի ես բացակայել բայց աշխատանքի համար տուրիստական բան գնալու դեպքում 6 ամսից ավել իրավունք չունես արտասահման պետք է վերադառնաս գաս ապրես իրավունք չունես վարձով 10 բնակարան տուրիշի քեզ կի փողը չեն տալիս քեզ թուղթ են տալիս այդ թուղթը արժի 28 միլիոն օրինակ իմ պահում ես այդ թուղթը սարքում եմ տալիս ենք բանկը փողը փոխանցում է ծախողի վրա դու վաճառողի վրա դու այդ փողը չես տեսնում եթե ավելցուկ կլինի փողում տունը կարես էժան առնես այդ ավելցուկին կարաս ընտրես գույք էլեկտրոնիկա եթե գյուղում ես ապրում անասուններ կարաս առնես մեղվաբուծության կարաս եթե մեղվաբույծ ես նախ այդ փողը քեզ լրիվ տալիս է արդեն գույքի եւ էլեկտրոնիկայի իրեղեն տեսքով դա պայմանավորված պատերազմ է ես չեմ կարող պնդել որ դա գիտեր քաղաքական ղեկավարությունը ես չեմ եղել այստեղ չեմ կարող պնդել կգա ժամանակ դա կպարզվի բայց այն որ բանակի հրամանատարությունը կատարում էր Մոսկվայի հրամանը չկրակել հանձնվել հեռանալ նահանջել դա ակնհայտ ու ասում եմ մեր ջոկատ 2 անգամ եկել են Ղարաբաղյան բանակի 2 գնդապետ Վալոդյան մի անգամ ինձ մոտեցավ, ասեց Խզմալյան երկրորդ անգամ ես սրանց խփել եմ դուք քաղաքական գործի չես գնա դու խոսա ես արդեն չեմ կարող դիմանալ ես գնացի խոսեցի ասում լա ասում խոխա չեք խոսացած ռուսի հետ ելեք գնացեք դուք լավ լինելու դու հիվանդ ես իդիոտ ոնց ես խոսում ես գնդապասի բան ես դու արդեն շատ դեպքեր եմ ես լսել ես ասում եմ ինչ որ ինձ հետ է կատարվել վրանում նստած ենք Վալոդյան չդիմացավ դուրս թռավ գնդապետը ասես սրանք ով են ինչ են ուզում մեզնից 2 գնդապետ կա եկել ասել են պայմանավորված է թողեք գնացեք լավ է լինելու ռուսներ են մտնելու իրենք հավատում էին դրան Խնդիրը դա չի որ իրենք թուրքերին էին ծախված, չէ, իրենք ռուսին էին, ոչ թե ծախված, նվիրված էին։ Ռուսը իրենց ասում էր, թողեք գնացեք ամեն ինչ լավ է լինելու։ Դուք լինել եք Ռուսաստանի կազմում, ինչպես Օսեթիան, Աբխազիան։ Մեզ ասում են թողեք գնացեք, դուք մեզ խանգարում եք։ Այս է դա ունեցել։
ֆոտո չուներ, հեռախոս չուներ, ինքն էլ նկարել։ Մարդիկ գնացել են երկրորդ, չորրորդ գից վիդեո նկարել երկհասելի փրև կռիվ մասնակից են։ Խզմալյանը ինչու՞ չի հանել մի հատ ինքը նկարի տվյալ այդ խափողին, որ այսօր ինտերվյուի ժամանակ գոնե եթե թույլատրել չի ցույց տա, քեզ ցույց տա առանձին, ասի Արայիկ ջան, այ տես, այս մարդիկ ես նկարել եմ, թե ինչպես են sense պանիկա տարածում։ Ու դա շատ հեշտ էր։ Եթե ասեմ դժվար բան եմ ասում, կասես դե Գեորգ, դա դժվար պատմություն ես պատմում։ Հանման նկարում է, եթե չի էլ հասցրել ասածը նկարի, ինքը իր հարց տալիս է։ Ասում ես ինչ, ընկեր պետո։ Ուրեմն հազնացա այս թողերը, պետք է փախնեք, պետոն ավտոմատ ընդդայից ասելու է, հա, պարոն Խզմալյան, հազնացա, պետք է հետ տանք, բա Նիկոլը հազնել է։ Բախչից նկարել։ Ուրեմն ինքն էլ լսած բաներ է պատմում, որի հիմքերը ես կասկածի տակ եմ դնում։ Կա թե չէ։ Իրավունք ունեմ թե չէ։ Հա։ Բայց հարգանքներս պարոն Խզմալյան, ձեզ ուրիշ ձև չնայեք այս ամեն ինչին։ Ես իրատես մարդ եմ եւ անկեղծ եմ։ Բայց հետաքրքիր մի բան։ Մենակ Սամվել Բաբայանն էր հələ 12 տարի շուտ զգուշացնում ինչա լինելու, թե կային ուրիշ ռազմական գործիչներ կամ քաղաքական գործիչներ, ով է ասում էր։ Ոնց ինքը ասեց, որ իր նամակը ես կթողեմ։ Ատենցիալ եղավ։ Ուրիշները չէին ֆայմում, այդքան գենշտաբի ղեկավարներ, ռազմական գործիչներ, այդքան մարդ կար, բայց մենակ Բաբայանից եմ ես լսել ամեն դեպքում, որ ինքը այդ սա ասում էր ադրբեջանցիները այսքան կոսմոս բան են ուղարկել։ Այս իրանց կոսմический զորքերը զարգացնում են, որը մենք չունենք։ Զինվում են այսինչ զինատեսակներով։ Արդեն դե բնականա ռազմական գործիչը հասկանում է ինչ է պլանավորում անել, հա։ Ինչ զենք ես գնում, արդեն པարզ է ինչ ես անելու։ Ինչ էին բոլորը լռում, թե չէին հասկանում։ Թե բացի Բաբայան ինչ որ մեկն էլ էր այդ ասում։ Չկար ասողներ կային, բայց դե տենց հայտնիություն էսող անձինք չէ։ Մեկը ես 14 թվին ես էլ եմ շուտ սկսել շարքային քաղաքացի իմ տեղով, ասում էի, որ sense բաներ է մեր գլխին գալու, ես իմ ընտանիքը վերցրել եմ գնացել Ռուսաստան 5 ամիս հետո պատերազմ եղավ ապրիլյան քարորյան, ես ասեցի իմ մոտիկներին, որ սա չի պրծել sense, սա պետքա Ադրբեջան ամբողջությամբ իր սրտի ուզածը անի, չի հասել ուզածին, այսինքն պատերազմը չի ավարտել, էլի է լինելու։ Հիմա Բաբայանի ասած խոսքերը ինքը նախ ռազմական գործի մասնագետ, նախ ինքը ռեալիստ մարդ է ու հետևել է ինչա կատարվում, աշխարհը ինչպես է արագ զարգանում ու մենք ինչպես ենք արագ հետ մնում։ Այդ ամեն ինչը ասում էր ու նույն Բաբայանին ասում էին ռուսական ագենտ է, ռուսի մարդն է։ Գիտեք ովքեր էին ասում։ Հենց ռուսի ագենտներն էին ասում։ Այն նույն անձինք էին ասում։ Ովքեր որ ասում էին արխային եղեք, պատերազմ չի լինելու։ Արխային եղեք, որ պատերազմ Ադրբեջանը ուզի սկսել, ռուսը մեզ օգնել է, չի թողալու։ Սա բարձր մակարդակի այս զրույցները տարածում է։ Սա թե ԿԳԲ-ի կողմից էր, թե պետական աշխատողների դասատու հիվանդանոցում, ուսուցչանոցներում, հիվանդանոցներում, տարբեր, այսինքն ինչքան պետական ինստիտուտներ կա եւ ինչքան հնարավորություն կա ինտելեկտով մարդկանց ճանաչելիություն ու վստահություն ունեցող մարդկանց գլուխը լցնեն տենց բան ու տարածվի, այդքան իրանց օգուտն է, իրանք կթալանեն, պատերազմը որ կա հոտ իրանք չեն զոհվի, կզոհվի հասարակ ժողովուրդը։ Նույն դասատուի երեխան զոհվեց, նույն բժշկի, նույն պետական աշխատողի երեխեքը զոհվեցին, ովքեր որ տենց բարձր պաշտոններ եւ քաղաքական բանի հետ կապ չունեին։ Բարեփոխումներ տեսնում ես դու Հայաստանում։ Իհարկե կա, բայց հիմնականը էլի նորից եմ ասում, դուրս չի գալիս կենցաղային տենց կոմունիկացիոն կա, դրանք կարևոր է, բայց ինձ համակարգային փոփոխություններ է հետաքրքրում։ Ինձ հետաքրքիր է, որ ոչ թե կադրեր փոխի, այլ համակարգ փոխի, որ մոտիկացումը փոխվի։ Ինձ մի անգամ մի հատ հակաիշխանական մոտիկ տղակար ասում էր. «Գևորգ, տեսել ես բարեկներին, որ սարերից իջեցրել է, գյուղերից բերել է, լցրել քաղաքը, բան»։ Արա ասում ախպեր ջան, ուրեմն մեր հայրենակիցների մեջ քիչ մարդ կա, որ ուզում է բարեկ աշխատի։ Եթե գյուղացին, քաղաքացին չի ուզում, եթե գյուղացին է ուզում, բեր հնարավորություն տանք, ասում է լավ չեն աշխատում, ասում ինչ ես առաջարկում, եթե էլ գնանք Ֆրանսիայից բերենք կամ Չինաստանից բերենք, եթե էլ հոտ դետալ չի, էդի հոտ տեխնոլոգիա չի, էդի անձա, բա որտեղից մերն է էլի, մեր հայն է, բերեք ժամանակ տանք սովորի, բերենք ուղղություն տանք, բերենք
կրթեն, թող գնան կրթվեն, սովորեն։ Հիմա նոր ամտը սխալներ լա թույլ տալու։ Ինչ եք ուզում, սա մի անգամից չի լինի։ Կա փոփոխություններ, կա ավելի շատ կա, քան թե նախկին երկու նախագահների Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, որովհետև իրանք ոնց որ հաղթանակած դիրքերից եկել են, նստել, այդ նստածը ուտում էին։ Ու մի օր մեր հայ ժողովուրդը դրան պատասխանը տվավ, էլի իրանց այդ երկար տարիների ձգված քաղաքականությունը, որ խափում էին, թե Արցախի հարցը մենք լուծել ենք, արդեն հաղթել ենք, թուրքը ոչ խարա, ռուսը մեզ կպաշտպանի, այս բաները ժողովրդի մեջ ֆրցնելով վերջ պարզեց թուրքը ոչ խար չի եւ ռուսը մեզ չի պաշտպանում։ Մենք մնացինք մենակ մեր հայ զինվորի հույսին, բայց հայ զինվորին ուղարկում է սահմանագից ինչպիսի զենքով, այ դրա պատասխանը պետքա բոլորը տան։ Նիկոլ Փաշինյանն էլ, Ռոբերտ Քոչարյանն էլ, Սերժ Սարգսյանն էլ, եւ եթե իրանք ազատության մեջ են հանցանքներ կատարելուց հետո ու այսօրվա իշխանությունը իրանց ոչ մի բան չի անում, ուրեմն այսօրվա իշխանությունը հանցակից է իրանց։ Ես ինչքան յուղ եմ, այնքան էլ դաղելու եմ։ Ես չեմ կարող համակերպվել, որ այսպիսի շոուներ կազմակերպեն։ Եվ պարտադիր նենց անեն, որ ժողովրդի երկրորդ ուժ սարքեն ռուսամետ Սամվել Կարապետյանի ուժին բերեն առաջի պլան, որպեսզի դառնա համար մեկ ընդդիմությունը։ Դե այտենց տնտեսապես ինքը Հայաստանը կապելու է էլի լրիվ Ռուսաստանի։ Իհարկե, այս ձեռքբերումներն էլ հոդս է ցնդելու։ Հա։ Դա ինձ թվում է թող լինեն երրորդ, չորրորդ ուժ, փոքրիկ ուժեր, խմբակցություններ ազգային ժողովում, որ ոնց որ դառնա Ռուսաստանը մեզ 2 միլիոն հայ, ավել հայ ունենք ընդ դեսպանի նման մի բան, ներկայացուցիչ, եթե տենց է շատ ռուսամետ եք, բայց դուք իրավունք չունեք երկրորդ ուժ դառնալ, մոնոմանդ ինչ իշխանություն։ Ես կի հայակենտրոն քաղաքական գործիչներին չեմ, որ ասում է հավանում, մի հատ էլ ռուսամետին պետք է հավանեմ, եւ ով որ ասում է, բա ինչ անենք, թուրքամետ բերենք, պետք է ռուսամետ բերենք։ Ես ասեմ տարբերություն չկա, թուրքամետը, ռուսամետը նույնն է, որովհետեւ Լենին Քեմալ Աթաթուրք պայմանագրով է մեր այս ճակատագիրը այսպես դասավորվել։ Այսինքն իրանք եղբայրություն են անում, դու պետք է հասկանաս, որ այդ եղբայրությունից կտրվես։ Կանենք այդքան հեռու չգնանք միջև Լենին, թեկուզ նույն Պուտին։ Ինչ տարբերություն, ինքը նույն ձևի լրիվ որովհետև իրանց ռազմավարությունը Լենինից ոչ պակաս գործունեություն արեց, ու սա հանձնեց։ Իհարկե, պետք է հայերը հիշեն, ինչքան Լենինի շատ մոռանում են, հա։ Մեր արցախցիների մեջ ցավում եմ, հələ աչքների դեմը տեսել են ռուսները, մինչև հակարի կամուրջ ուղեկցել են մեզ, բան, դուրս ենք եկել։ Ոչ մի գործողություն չեն արել, Ռուսաստանը դա լուր հետևում էր Մոսկվան։ Խաղաղապահը մեկ ուրիշ գործառույթ է, Կրեմլը մեկ ուրիշ գործառույթ է կատարում։ Հնարավոր է պատկերացնում եք Կրեմլը օրինակ ուզենար արցախցիներից դավաճաներ, բայց իրանց զորահրամանատարը խաղաղապահների իր մեջ լներ օրինակ արդարության ձգտում հրաժարվել։ Մի պահ պատկերացնեք, չնայած մի քիչ կարող է հեքիաթային ժանրից է, բայց մի պահ պատկերացրեք կանգնի մեծ թիկունք, թե այդ ժամանակ ես կասեի ռուս ժողովուրդը մեր եղբայրներն են, որտեղ ռուս ժողովրդի այս զորագունդը կանգնել հայերից պաշտպանել է։ Ոչ, հրամանակատարել են Պուտինի։ Պուտինը ասել է պետք է իրանց ուղեկցեք դուրս գան տեից։ Ալիևին պետք է տես նվեր տանք։ Դատարկ Ղարաբաղ։ Երբ որ ես կարդում էի Սամվել Բաբայանի հիշողությունները, դա դե բնական է Ելցինի վախտեր։ Ես ունեի տես տպավորություն, որ այն ժամանակ ռուսները մեզ օգնում էին, բայց էլի չէ, ինքը գրում է, որ նույնպես իրանք օգնում էին համ զենքով, համ ինչ-որ վերբովկա էին անում մարդկանց, Ռուսաստանից, տարբեր տեղեր ասում օֆիսներ էին բացե, մարդ էին հավաքում, ուղարկում էին Ադրբեջան, ու քանակն էլ է ինքը գրում, ինչքան զենք է մտե Ադրբեջան Ռուսաստանից։ Ռուսաստան համ Ադրբեջանի նա զինել համ մեզ միշտ։ Այդ պատերազմների ժամանակ, մինչև պատերազմից հետո էլ շատ ակտիվ Ադրբեջանին զինել է այն ժամանակ։ Մեզ էլ է զինել, բայց նես չի որ ձրի ատվել այդ զենքը, փողի դիմաց ատվել։ Ունես չի որ Ռուսաստանը այն ժամանակ Ելցինի վախտով ոնց որ ես հասկանում եմ օգնել է հայերին։ Չէ։ Միշտ որ ինչ-որ ասում է քաղաքները ինքը գրավում, իրանք միշտ բան են անում, ասում են կամ ճանապարհ կփակենք,
կամ Ցորեն չենք ուղարկի, կամ էս կանենք Լևոն Տեր-Պետրոսյանն։ Հա։ Ինքն է ասում էր այս քաղաքները մի գրավեք։ Բայց ասում եմ մենք գրավում ենք, որտեղ ընդեղից մեր վրա կրակում էին, մեր քաղաքները ռմբակոծում էին։ Բնական է մենք գրավում ենք այդ քաղաքը, որ ռմբակոծությունը կտրվում է։ Բնակչությանից Հա, որ մարդիկ հա արկայրի չթափվի ժողովուրդը։ Այսինքն ինչ այն ժամանակ արվել է ռուսներին դեմ, որտեղ իրանք չէին ուզում։ Պրոստը այն վաղ հայերը կարողացել են։ Ուժեղ պատերազմ են տարել մեր տեղերքը այդ ժամանակ ու իր գլխավորությամբ։ Իսկ հիմա լավ դու պատմում ես ինչ որ Արցախցու մասին, ինձ հետաքրքրեց։ Ով սարի վրա խաչ էր դնում, դու տենց ես ասում։ Բայց շատ ակտիվ մասնակցեց Ղարաբաղի հանձնմանը։ Ես այդ խաչը հիշում եմ սարի վրա այնտեղ, մեծ խաչը, հա։ Ում մասին է խոսքը, իրոք չգիտեմ։ Գլուխ էին գովում, որ աշխարհի ամենից մեծ խաչը Պորտուգալիա է, մեկ էլ Ստեփանակերտ է, երկրորդ խաչն էլ։ Դե Ստեփանակերտի Դաշուշեն, թե Դաշպուլաղ այդ գյուղի սարի գլխին։ Հա, երկաթից ինչ որ սարքած խաչ է։ Խաչ է, լուսավորություն, բան, ավելին ասեմ, այդտեղ լավ եթերով չասեմ, բայց ոչ թե գնում էին, այսպես ասեմ, Աստծուն պաշտելու, Հիսուսին պաշտելու, այլ գնում էին այն հաճույքներ վայելելու համար։ Այնքան բութ մարդիկ էլ կար մեր մեջ։ Ուղղակի Հայաստան էլ կա այդի, որ ասում եմ, թող այս արցախցիները լսելուց ասեն, էլի մեր արցախցիները կպա։ Ես մտածելակերպ եմ կպնում, այդպիսի երևույթ թույլ տվող հայը ինքը պետքա մի հատ ուշադրություն դարձին իր արածին։ Ոսկե աղջիկ վերցնես գնաս ընդ ժամանակ անցկացնելու համար։ Ես տաքսիստ եմ եղել, տարել եմ։ Ես գիտեի գնում են ընդ իրար հետ ուղակի աղոթ են կամ ուղակի հուշ նկարվեն, բայց պարզվեց հետագային որ լավ հաճելի ժամանց անցկացնելու տեղ է։ Եթե չեմ սխալվում, դաժե զանգել են, հետո որ հասկացեմ ինչի համար եմ տարել, եթե չեմ սխալվում, զանգել են որ նորից հետ գնամ բերեմ իրանց, էլ չեմ գնացել։ Որտեվ ես ճիշտ է տաքսի եմ քշել GG գործընկերությունում, իմ պարտականությունն է ակետից բեկետ, բայց ես մի քիչ սկզբունքային մարդ եմ եւ ամեն կեղտոտություն ես չի կարող հանդուրժել։ Իմ մեքենա մանավանդ չի կարա, ես մեքենայից նախարարի կին եմ իջեցրել։ Չեմ ասի որ նախարարի, բայց իջեցրել եմ, որտեվ անհարգալից խոսք է։ Ես որպես տաքսիստ, ինքը որպես նախարարի կին տենց է դիտարկել։ Չի ասել երկուսս էլ Աստծո զավակն ենք եւ ինքը իրավունք չունի ինձ վիրավորի կոպիտ խոսա իմ հետ, ինչի համար։ Ասի չի դուրը բաց, բա ոնց ես այսինչ նախարարի կինն եմ, ասի կբարևես իրանք, ասես Գևորգ Առստամյանը իջեցրել է։ Հետո իրար հասկացանք ճիշտ է ներողություն խնդրեց, որ ինքը իրան սխալա խնդրեց, որ ամուսնուն դե չասի որ տես բան ա եղել, չեմ ասել, մինչև հիմա էլ չեմ ասի որ նախարարն է, որ նախարարի կինն է, հետո էլ որ հանդիպել է իրար հետ ճիշտ ասած ամեն ինչ նորմալ հարթեցված վիճակ էր։ Ինքը ինձ ասեց որ Գևորգ ջան, մի քիչ գործի տեղն է ինչ ղայնացրել, մուրուսկով վրայի ուզում հանեի։ Ասի անցածելն ես էլ եմ մուրուս գնում կնոջս վրա հանում, տնեցիքի հետ խոսքի բանանը որ գործից հետո էլ ելնում է դերքել։ Այսինքն այդ խաչի տակ պրոստը ժամանակ էին անցկացնում։ Հա, ընդ ոչ սեր, ոչ հավատ, ոչ հավատը չի։ Սիրունության համար էր խաչը դրված։ Պաշտոնյան, ես չեմ ուզում էլի անուն տամ։ Գիտեն, Ղարաբաղցի ժողովուրդը գիտեն ով է այդ խաչը տեղադրել։ Ինքը բարձր պաշտոնյա է եղել, ինքը լիք փողերի մասին խոսում է, որ ինքը լիքը փողեր է կաշառակերությամբ, դեն կոռուպցիայով բանով զավթել Արցախի բյուջեից։ Հիմա Հայաստանում է ապրում։ Հայաստանում էլ ապրում, հա։ Առաջի տառը կյավ, ազգանվանն էլ, անվանն էլ կը։ Անուն ազգանուն։ Հա, համ ազգանունն է կյով, համ անունն է կյով, կապ չունի։ Հիմա չեմ ուզում ասել թիրախավորել։ Բայց հարցն է, որ ինքը հերթական այն նույն շարքային տգետ քաղաքացու նման է իրան պահել, որ ավտոյի հետևի մի մասին խաչա նակլեի կակապցնում, մի մասին գայելի երախ կամ գողական ինչ որ նշան, մեկը մյուսի հետ կապ չունեցող ինչ որ բան, կա տկլոր աղջիկան նկարել կպցնի մի կողմի խաչ, բռլոգներ են կախում ավտոյից համ խաչ, համ հետը էլի տենց ոչ բարոյական հատկանիշներ պարունակող ինչ որ իրեր։ Այսինքն այս տեսակ գործողությունը շարքային քաղաքացուց տեսնելուց հիասթափություն եմ ապրում, բայց ինչքան եմ հիասթափություն ապրում, որ ժողովրդի մեջ հավատքը խորտակած հավատացյալներին իրանք վերցրած իրաց դաշնակից քաղաքական գործողություններում գործնեությունում խաչը տեղադրում են ցույց տալիս որ իրանք հավատով են ժողովրդի հանդեպ են։ Այսինքն այդ կեղծ է սա այդ խաչ դնելը։ Իհարկե կեղծ է, դրա համար էս օրումն ենք էլի որ սարի գլխին խաչ են դնում, սրտում էլ խաչը սպանում։ Ուզում ես այդ ժողովուրդը եւ այդպիսի մարդիկ դեր ունենան Աստծո հովանու տակ լինեն։ Իսկ մեր եկեղեցին
Նույնը չի անում։ Մեր եկեղեցում կան հոգևորականներ, որ իրանց սխալ են բան, բայց եկեղեցու Ղեկավարը կաթողիկոսը այն ինչ որ իր հանդեպ սկսեցին արշավներ անել, ճիշտ ասած ես չեմ մասնակցել, ճիշտ չեմ համարել, որովհետև ես թողնում եմ Աստծո դատաստանին, ինչքան ես եմ մեղավոր, ինչքան ինքն է մեղավոր, բայց լրիվ պրոռուսական երևույթ է։ Էդի եթե պրոռուսական ագենտ է, շպիոն է, KGB-ի գործակալ է, կա քաղաքական բան, կա իրավական ճանապարհ, ու իրավական ճանապարհով ենթարկեն պատասխանատվության, բայց Նիկոլ Փաշինյանը ընդամենը քաղաքական հայտարարություններ արեց։ Դա հերթական, այսպես ասած, թող ված չզգան, բայց շոուի նման բան էր։ Բայց ինչու դադարեցվեց այդ process-ը։ Այն ժամանակ էդ էր պետք անեիք, հիմա քարոզարշավա, այդ քարոզարշավով եք զբաղված։ Չգիտեմ, Երբ որ տենակ ձեզ ինչ որ թիրախավորում են ժողովուրդը, կասկածներ, խնդրանքներ, առաջադրանքներ, պահանջներ են դնում, շեղելու համար կարող է մի 8 ամիս հետո նորից սկսեք այդ եկեղեցու կաթողիկոսի հանդեպ արշավը, բայց եթե անկեղծ ես ինքս կողմ եմ եկեղեցին, որ հոգևորականները իրար մեջ ֆիլտրացիա քաղաքացիության մեջ չմտնեն ընդհանրապես։ Չմտնելը կարան կարծիք հայտնել ինչպես քաղաքացի, բայց մասնենա հոգևորականներից գնացած Բանույն Բագրատը, որ հա, Բագրատը տապալվեց, որովհետեւ բայց էլ իր ուղարկած մարդն էր, չէ։ Ես չգիտեմ ով է ուղարկել, Դենք ասում էր, որ ինքը օրհնել է ինձ, որ ես գնամ։ Հա, եկեղեցու կողմից օրդ։ Դե կարող է այդ պահին պետք է եղել տենց ասի, բայց ամեն դեպքում գաղափարակից են քաղաքականապես կաթողիկոսն ու Բագրատը, բարձա, եւ լիքը հայտնի հոգևորականներ, այնա տեսակ 10 հոգին էին դեմ, թե քանի հոգին իրանց այդ գործառույթին գործնեությանը ու պատկերացրեք եւ 50-60 հոգի էլ կողմ էին կաթողիկոսի գործնեությանը, որ ակտիվ ներգրաված է քաղաքականության մեջ։ Ինձ դուր չի գալիս։ Ոչ, ես այդ թեմաների մասին արտահայտվել եմ։ Ես ուղղակի օրինակ ես այսօր նայեցի ամենազարգացած երկրներում ավելի շատ աթեիստներ են, Հա, քան թե հավատացյալներ։ Ես նայեցի ամենաշատը Անգլիայում են աթեիստները, Ճապոնիայում, Չեխիայում։ Այնտեղ հնարավոր չի եկեղեցին օգտագործես ինչ որ քաղաքական ու եկեղեցին այտենց հարուստ կազմակերպություն չի, ասում են Հայաստանի եկեղեցին բավականին հարուստ է, որտեղ շատ են երևի փող տալիս։ Իսկ այստեղ քանի որ մերոնք մի քիչ ավելի երևի հավատացյալները շատ են ու դրա համար նույն պրոռուսական ուժերը այդ եկեղեցին օգտագործում են։ Ու հետաքրքիր է, օրինակ նույն Գագիկ Ծառուկյանը ինքը պրոռուսական է, չէ՞։ Պրո-բելարուսական էլ է։ Նույն բանն է։ Հա, Բայց ինքը Հիսուսի արձանն է կառուցում հիմա։ Ոնց որ Ղարաբաղում մեկը խաչ դրեց։ նմանություն կա։ Հա։ Հիմա մոտավորապես նույնը արվում է Հայաստանում ու իրան էլ են սիրում ու հարգում մարդիկ։ Բայց ուղղակի որ նայում ես, որ պետությունը ուր է տանում այդ ամեն ինչը։ Գրողի ծոց է, էլի, ես sense կասեի։ Ինքներ, Կարապետյաններ, իրանք հարգված մարդիկ են կարելի ասել։ Թող իրաց ոլորտում մնան հարգված ու ընդունված։ Հա, ու իրանք շատ լավ բիզնեսմեն են, հա։ Ու կարող տենց է կա, հա։ Բայց էլի օգտագործվում է Ես ասած չեմ հավատում, որ Նիկոլ Փաշինյանն էլ է տենց հավատացյալ, որ հիմա եկեղեցիում իրան միշտ տենց շուշուտ տեսնում ենք։ Չէ, ես էլ չեմ հավատում, որ ինքը լիարժեք հավատացի։ Հա։ Ճիշտ է, Դա էլ է օգտագործում, դա էլի համեմատած այլ անձերի հնարավոր է, բայց կոնկրետ աս ինքը ինչպես իրան ցույց է տվել, այտենց է, ես էլ չեմ հավատում։ Ուզում եմ խոսանք, որ քեզ ստեղ ձերբակալել են տնային կալանքի մասին։ Ոնց է կատարվեց։ Համ ձերբակալել են, թե մենակ տնային կալանք ա եղել։ Դե ձերբակալել են Դու ասեցիր 5 ամիս տնային կալանքի տակ ես եղել։ Մի ամիս առաջի ամիսն եմ գիշերը դատարին, իմիջիալոց է դատարը։ Ինչի գիշերը բայց։ Ձերբակալին առավոտ 11-ին թե 1-ին չեմ հիշում։ Տնից։ Ցերեկ, չէ, հետապնդում էին իս տենան տնից հեռու տեղ ձերբակալը, տնեցիկ էլ չեն իմանա շուտ զանգեն օրինակ բանի էլի տենց կամ հրապարակեն բան։ Ես իմ խի ինձ հետապնդել են ձերբակալել Աբովյան 1 երևի հասցեն, որ
պլանի գլուխ բան տենց է կոչում, ոնց որ գազանոց իջնում ես աջ կողմի վրա, դե բան Աբովյանի արձանի մոտ։ Հա, ոնց որ այդ ինստիտուտ էլ կա ինչ որ։ Այդ կողմ էր ձերբակալ։ Ես գնացել եմ Ատամնաբույժի մոտ այդ օրը դուրս եմ եկել նկատել եմ որ հետապնդող ինչ որ հայացքներ կա, բայց ասեմ երևի հերթական նիդավոլնի դες դժգոհ քաղաքացիներից այ մտքերից են դժգոհ դու մի ասա չէ դժգոհ չեն ուղղակի ինձ էսենց հետապնդում են երկար հա հետո որ հասա արդեն այն դեպի free news-ը մեկ բան որ ալիքներ կա այդ ավտոստեր կայանած տեղի այդ Բաքում էի կանել համարը հասած ընդ տեսա որ շենքից ինչ պատիեզդից ինչ որ մեկը հելավ ընդ շենք կա վիոլա ջուրնա որնա այդ մուտքից ինչ որ մեկը հելավ ու ինձ հետապնդում է ես ընդ ասենց կամ աչ պետք է իջնես որ հասնում ես ճանապարհին կամ ձախ դեպի free news-ի բակը ես աչ ընդունեցի իբր աչ եմ շարժում ու կտրուկ դարձ ասենց կտրուկ ձախ դարձարի դեպի ասինքն ինքը հետեում էր ինձ դեպի աչ ու ես որ կտրուկ դարձարի կամ ինքը պետք է իմ հետ կտրուկ դարձանի գա հետևիցս կամ էլ պետք է շարունակի որպեսզի իրան չմատնի որ հետեում է ու ինքը շարունակեց ընդ հետ դաշ չարեց ձախ դաշ չարեց դեպի իմ կողմ ես եկա ավտոն տենամ ինքը արդեն խոդ եմ տվել ավտոն տենամ շնչակտոր հետևից վազելով եկելա այդ երիտասարդը ապատուհանը ցեցել կարելի է ձեզ իջեցնում եմ ասի հա ինչ ա եղել հակակոռուպցիոն կոմիտե քարտա ցույց տալիս դուք ձեր հակալված եք ինչի համար ես ասի կինո եմ նկարում դե free news-ն ա դե մեկն է ասի կարող է ոնց որ տենց էլի կամ ինչ որ շոու է ասի ոնց լուրջ հակակոռուպցիոն ասի բայց ես ոչ կաշառք եմ տված ոչ կոռուպցիա եմ զբաղված չի պետական աշխատում ինչ կոռուպցիայի մասին է խոսքը ու տենց ասին դե տեղում կբացատրենք ավտոսը չթողին վերցնեմ գցեցին դե տարան պահեցին հակակոռուպցիոնում մինչև գիշերվա 12-ը 1-ը տարան Ավանի դատարան դատավորը եկավ ու շամի դատեց որ մի ամիս պետքա նստես այն էլ մի ամիս տնային կալանք պետքա նստեմ բայց իրանց պատվալում պահեցի մի 2 ժամ դատարանի մուտքը այդ մեզ զահոտը ընկած կեղտոտ թող եթե ես եթերնել կնային իր ապահամակարգ թող մաքուր ուշադրություն դարձնի վերջի չի կարելի քաղաքացուն այդ տեղ գցած էլի տենց տեղեր գցած վերջը դատավորին էլ հետագայում դաժե հանեցին գործից Սերժ Սարգսյանի դատավարության հետ կապված այդ դատավորներ ինչ որ դուրս չեկավ այս իշխանությանը հանին բայց այդ նույն դատավորը այս իշխանության ինչ որ մարդկանց պատվերել էլ կարծում եմ կատարել իսկ թվում է իմ գործը հավայի անենց անիմաստ գործ չէր առաջի քաղաքացին չքնիչի բայց պատճառը ի՞նչն էր քնիչին վիրավորել եմ հանրային կերպով ասել եմ այ ոչ խար որ ձեզ դիմում են ներկայացնում խիչեք ընդունում անունը տվել ես քնիչի հա ազգանունը տվել եմ դաշը անունն էլ չեմ տվել դաշը նկար չեմ հրապարակել բայց ուղարկել եմ տեսան քնիչին քնիչ տեսել իմացել է որ իր մասին է որտեղ ինքն է գործս քննողը եղել որ ձեր փակալի իսկական հանցագործին վիրավորվել է ինձ դատի ատվել նստեցրել են իսկ ինչ գործ էր որ ինքը պետքա ձերբակալեր դրանից ես ոչ խար եմ ասել իրան ինձ ոչ խար չէ իմ ընտանիքին աշխարհի ամենավերջին հայացքները տվել են նկարը դրել fake page բացել տարածել գնացել եմ դիմել որ այդ գործը քննեն հիմա ոչ թե իրանք ինձ մերժել են որ մենք չունենք համարժեք տեխնոլոգիա տեխնիկա որպեսզի բացահայտենք fake page-երի բան այլ ասել են տվյալ գործի մեջ քրեական վարույթ չկա ես վիրավորվել եմ այդ բանից գնացել եմ որ հանդիպեմ ասեմ խիեք տենց բան գրել էլի ինչ քրեական վարույթ չկա սեռական բնութահայոյանքների ընտանիքի հանդեպ չի ընդունել այդ քննիչը տեղում չի եղել երկրորդ անգամ եմ գնում էլի իբր տեղում չի ես սկսում եմ կասկածել որ ինքը դիտմամբ չի ուզում ինձ հանդիպի ես հունից հելնեմ ես էլ հունից հելնում եմ ինձ հոշում տենց այդպես եմ պահում ինձ արդեն գցում են թակարդը եւ թակարդը գցած ժամանակ արդեն ես չեմ ուզում ստեյով ասեմ թե որ ուժերն էին հետաքրքրված որ ինձ հավաքագրեն այսինքն կամ դու պետքա ենթարկվես կամ էլ պետքա ենթարկվես էլի ուրիշ տարբերակ չկա իսկ ես ընտրեցի պատիժս կրեմ ու չի ենթարկվեմ ոչ մի ուժի ոչ իշխանություն ոչ ընդդիմություն ինքը ներգրաված էր այդ գործում այլ ընդդիմադիր ուժեր էլ եթե անկեղծ առաջինը մինչև ես դատի տալը ինձ բարձր պաշտոնյա մարդ նախկին պաշտոնյա ինձ կանչել է իր մոտ ասել որ Գեորգ քեզ նստեցնում են ով որ եւս նստեցնելու են քեզ դու քեզ դատի են տվել արդեն
ասի լավ է, ինչ լավ բան է որ դատի են տվել։ Как раз ժողովրդի խնդիրները կդառնան լուսաբանած, էլի, կապացույց կտա որ մարդուն իրավունքները չեն պաշտպանում, բայց քննիչին վիրավորելու ժամանակ դատի են տալիս։ Ես չգիտեի որ ինձ նես կփակեն, որ իմ հեռախոսն էլ կվերցնեն, իրավունքը խոսքի իրավունքս էլ կզրկեն ու ինձ կփորձեն ճնշեն, որ իսկ ես ինչ արեցի։ Իմ ճնշվածությունը փոխարինեցի դասագրքեր կարդալով, օրը 2 անգամ ֆիզիկական ֆիզկուլտուրայով զբաղվելով եւ մարմնապես եւ հոգեպես եւ մտավոր ուժեղացա։ Իրանց վնասը որ փորձեն ինձ վնասեն նեղը գցեն, ես լացեմ, ողբամասեմ, օգնեք ինձ, ես ուրիշ ձև փոխարինեցի եւ պատրաստ էի գնայի նստեի հետ, բայց մեկ էլ այսինչի համար նստեմ 2 տարի, ուզում էի նստեն 2 տարի։ Այդ բանի, հա, այդ որ ես ոչխար ասելու համար, ես զղջացի ոչխար ասելու համար, բայց ոչ քննիչը զղջաց որ ինձ մերժելա թողել դուրս 2 օր կանգնած չի ընդունել։ Ոչ մեկ չզղջաց որ իմ իրավունքները, իմ ընտանիքի իրավունքները ոտնահարվեց եւ իրավապահ համակարգը ոչ մի գործառույթ չնախաձեռնեց։ Այդ դրա համար միջև հիմա ես դժգոհ եմ եւ վիրավորված եմ պետական ինստիտուտներից։ Եվ բացի դրանից էլի դեպքեր ա եղել, ես որ առնչվել եմ իրանց հետ, բարձել եմ իմ համար, անալիզ եմ արել, որ քնչական, ոստիկանություն եւ այլ ուժեր ծառայում են իշխանությանը, օրվա իշխանությանը, այլ ոչ թե պետությանը։ Անհատներ կան այո, որ ծառայում են պետությանն ու ժողովրդին, բայց ես խոսում եմ համակարգի մասին։ Համակարգը այդպեսին է։ Պետական, ոչ պետականամետ, այլ իշխանամետ։ Ես կուզենայի, քանի որ սկսեցինք խոսալ ոստիկանությունից, մի փոքր իմ գործից պատմեմ։ Ուրեմն արդեն 2 տարի անց է։ Գործող քննիչը, չէ քննիչ չէ, օպերա, գլխավոր վարչության օպեր, ազգանունը Հրաչյա Մելքոնյան։ Ու նախկին քննչական կոմիտեի քննիչ Զավեն Թաթևոսյանը։ Ինչ են իրան կարել։ Իմ կազմակերպության առաջի էջը փոխում են, դնում են երկրորդը։ Ու իմ կազմակերպության 100%-ը իրանցով են անում։ Մեր երկրում է դիստի։ Երևանում 2 տարի առաջ։ Անհնար է, սա արդարության կողմնակից են, սա ճիշտ են։ Այդ մեկ։ Դե էլ է հարց ոնց են արի առանց ինձ։ Հա? Երկար պատմություն է, բայց շատ պրիմիտիվ, շատ օրենքների խախտումով, որ այդ պետրեգիստրի աշխատողը, որ այդ արել է, հա? Առանց իմ ներկայությամբ ոնց կարելի է իմ կազմակերպությունը տալ ուրիշին, որտեղ ես 3 միլիոն ներդրում էի արել։ Լիքն է, տես բան։ Երկրորդը։ Իրանք իմ վրա կեղծ գործ են սարքում, այդ երկուսը։ Ու Հրաչյա Մելքոնյանը այդ օպերա գալիս է ինձ ման է գալիս, տուն է գալիս, հարևանների հետ է հարցնում, որտեղ եմ ես։ Վերջը զանգում է ու հանդիպում է իմ հետ, բայց ոչ թե կանչում է ոստիկանություն, որ զրուցի իմ հետ։ Սրճարանում։ Ես արդեն հասկացա, որ ստեղ ինչ որ օրենքի խախտումներ է։ Ու այդ հանդիպումը սաղ ձայնագրել եմ։ Ուրեմն այս մարդը 15 րոպե ինձ սպառնում է։ Որ ինձ կնստացնեն, փող է ուզում։ Հա, կաշառք էլի։ Փող է ուզում։ Օդից սարքած գործ է։ Այս երկուսը իրար հետ աշխատում են։ Մեկին ազանգում, մեկին քեզ կնստացնեն։ Այսօ գալիս է ասում է, ես օպերա եմ, ես ինչ մարդն եմ, հա։ Հեռախոսը տանջատի, վախենում է ձայնագրեմ։ Հա։ Հա։ Բայց չգիտեր որ ձայնագրել ես արդեն։ Ինքը չգիտեր որ ես ձայնագրում եմ, հեռախոսը անջատեցի, ասում է ուրիշ հեռախոս ունես, ասում եմ չէ։ Որտեվ վախենում է, ինքը գիտի որ անօրինական գործողություններ անում։ Ուրեմն 15 րոպե սպառնում է ինձ, որ դու քեզ կնստացնեն, այդ իր համար շատ լավ գործ է, եւ այլն եւ այլն, 15 րոպե մարդուն սպառնան։ Մի խոսքով, սաղ ձայնագրությունները ասենց սիրուն։ Տալիս եմ բողոք դատախազություն։ Անցել է 2 տարի, ինքը մինչև հիմա աշխատում է։ Ոյ Տեր Աստված, խին տենց էլի, խին աշխատում։ Դիներին պետք է խայտարակես։ Հա։ Ես մյուս ծրագրերից վաղ երևի կհրապարակեմ այդ սաղ ձայնագրությունները։ Շատ եղեք, դուք շատ վստահ մի եղեք, մեր երկրում դեռևս չի վերացել այդ հետապնդումները։
Չեմ ասում որ չզբաղ, արեք ու շատ էր ամեն ինչ։ Չեմ կարա լռեմ, որովհետև որ sense սաղս լռենք ինչ ա Չէ, լինելու։ արդարության հետևից պետք է գնալ, բայց ուշադիր քայլերը պետք է անես, որ նորից գլխիդ գործ չսարքեն։ Հիմա էսա գիտես ինչ Դե փորձել են սարքել, բայց հենց որ իրանց ուղարկեցի գրողի ծոցը, ասեցի ես ձեզ փող չեմ տալու։ Հա։ Կորան, վերջ, որտեվ այդ սաղ օդ էր։ Դե թե ուզում էիք, ասում էիք կնստացնենք, նստացնեիք։ Հենց փող չտվեցի, ցնդեցին էս երկուսը։ Ես ուզում եմ հավատամ Արայիկ ջան, որ այդ ոստիկանը չի համագործակցում իշխանության բարձրաստիճան պաշտոնյաների, պաշտոնատար մարդկանց հետ։ Բայց ես բողոքել եմ բարձրաստիճան պաշտոնյաների։ Էլի լուրեն, Հա։ էլի լուրեն, չեն արձագանքել։ Դե ես զրուցել եմ Վահագ Ալեքսանյանի հետ այս թեմայով։ Ինքը ուզեց ինձանից ձայնագրությունները, ես իրան տվեցի։ Լսեց այդքանը։ Ասեց դիմում է պետք գրել, գրեցի, տարա ազգային ժողով։ Իրան տվեցի։ Հա։ Ինքը ասեց ես անձամբ կգրեմ գլխավոր դատախազին ու կուղարկեմ այս ամեն ինչը։ Չնայած գլխավոր դատախազը արդեն 1.5 տարի առաջ ստացել էր այդ ամեն ինչը։ Հա, դե պարզ է ինքը չի ուսումնասիրում, բայց սկզբից գրում ես բողոքը իրան, հետո ինքը ուղարկում է ուրիշ դատախազի։ Այն մեկը լսում է, նայում է, ուղարկում է Երևանի դատախազություն։ Երևանի դատախազությունը ուղարկում է երկու քննչականներին։ Կարևոր պարապ չեմ մնում։ Հա, որտեվ երկու հանցագործությունը մեկը արվել է արաբկիրում, մեկը կենտրոնում։ Երկու քննչականները էդի քննում են։ Այս Քոչարյանի ասած Ուչիստկովի գործն է, որ կարելի է շատ ես այդ ձայնագրությունները կտամ կլսես։ Այսքանից հետո Արայիկ ջան, ավելի շատ հիմա թիրախավորվեց ոչ թե դու, ոչ թե ոստիկանը, ավելի շատ թիրախավորվեց պետական պաշտոնյան, պատգամավոր Վահագն Ալեքսանյանը, ով որ ամենաշատը պետք է հետևողական լինի այս հարցերում, որովհետև յուրաքանչյուր բացասական արարք իրավապահ կողմից քաղաքացու հանդեպ պատասխանատվությունը իրանք են կրում։ Հա, ես իրան ասեցի, ես խոսքի ոստիկանության աշխատողի կողմից սենց դեպքեր ա եղել, հա, որը կոչվում է շորթում, հա։ Ես կարամ բողոքեմ պատգամորին, ասեց կարաս։ Ես է բողոքեցի։ Բայց ես չեմ տեսնում, հա, կարևորը հիմա որ անցավ այսքան վաղ, քննիչը այս գործը նենց է սարքել, որ ուղարկել է քննիչը Ավետիսյանը ազգանունը։ Ուղարկել է բան դատախազին, որ գործը փակենք։ Դատախազն է ստորագրել է, որ գործը փակում ենք։ Այսինքն, որ մատնացույց է անում, ու ապացույցներ է տալիս, որ հանցագործություն է կատարվել իմ նկատմամբ, իրանք նենց են կարողանում սարքեն, որտեղ սաղ իրար երևի ճանաչում են, ու գործը փակում են։ Հիմա ես որ արդարության հասնեմ, բնական է, բողոքարկում եմ։ Հիմա ինչքան ես ատյաններ պետք է անցնեմ, պետք է դատի տամ, որ դատը այս դատախազի ստորագրությունը տարիներ շարունակ։ Հա, նենց էլ 2 տարի անցավ։ Բայց ես որ խոսում եմ քննիչի հետ, արաբկիրի բաժնի, ասում լսի, ունեք իրանք նենց են անում, ոնց թե իրար չեն ճանաչում այս երկուսը։ Հա։ Ասում էլեմենտար իրանց հեռախոսի զանգերը վերցրեք, կտենակ որ իրենք իրար 100 անգամ զանգել են, էլի։ Ասում է հա, ես էդի կվերցնեմ, կանեմ։ Բոյով տղա էր։ Արաբկիրի քննիչը, հա։ Այս էլ եմ իր հետ աշկես առաջված։ Բայց ասեմ ես 2 տարի անցավ արդեն։ Իմ հետ էլ 4 տարի, 3 տարի անցած էլի գործերը տենց կորել է։ Ինչքան ես եմ հիշում ինչի մասին էի գնացել, ինքն էլ չէր երևի հիշում ինչի համար եմ։ Ես հասկանում եմ, որ իրանք sense ձգում են, ուրեմն չեն ուզում անեն։ Չեն ուզում, ընդհանրապես միտք չունեն, հա, վստահաբար ես ասում եմ, եթե իրանք ցանկություն ունենային, այ հիշա ես ինչի համար եմ գնացել այդ բոյով քննիչի մոտ։ Լավ, հələ հետներ ագրեսիվ էի խոսում, որովհետև զգում էի, որ ձևական է ամեն այդ ինչի հետ հետաքնչական գործողությունների փր։ Հա, ես իմ ավտոյից գողությունն արել, ավտոյից մեջի եղած գումարները շորտ սաղ գողացել էին, դուռը պատահաբար մոռացել էի բաց թողել, այդ հարցերով էի գնացել։ Հիմա ասում են կամերան, այդ դրսի կամերա, որ նկարում էր ավտոդ, իբր կներեք 20 ժամի, 24 ժամի փոխարեն 20 ժամը չի նկարվել, 4-ին 20 ժամը չկա, ասում եմ ցույց տվեք այդ կամերի զապիսը, ցույց չեն տվել։ Ասում եմ մենք իրավասու չենք, թե ցույց տանք քեզ։ Ասի ոնց, վնաս կրողը ես եմ շահագրգռված գործը բացահայտի, ես դες չեմ վստահում,
իրավունք ունեմ չվստահելու։ Ես հարգում եմ իրապահ համակարգը, ես հարգում եմ պետական համակարգը, բայց ես անհատների հանդեպ ես կասկած ունեմ, որ անհատներ կան, որ գործում են խուլիգանաբար։ Ու եթե վատ են զգացել, հետագայում պարզվեց 50 քանի հոգի Թմրանյութի բիզնեսի մեջ ոստիկանա ձերբակալվել, այսինքն տեսակ ես որ անտեղի չէի կասկածում։ Հիմա եթե այսօրվա բոյով քննիչը միջև մա չի ձերբակալվել ապօրինությունների համար օրինակ, այդ ում մասին մենք խոսում ենք, դա չի նշանակում որ մի օր չի գալու որ չի ձերբակալվելու։ Ես այս սա ընդհանուր ձայնագրությունները կհրապարակեմ, որ տեսնեմ ոչ մեկ չի աշխատում, ու հերիք է դա մարդը լսի, պրոստը լսի։ Դե պարզ է, որ ասում է փողը չտաս կնստես։ Ասում եմ, իմ համար շատ լավ գործ է։ Իմ համար դա ինտիր գործ է։ Ուզում ասին այս վրասկանեմ կավապագոններս է ավելանա, էլի։ Քեզ կնստասնեմ։ Մի քիչ բայց բան մարզային մասերում մի քիչ տարբերություն կա, որ դենց եմ հասկացել։ Անկեղծ ասած Ղարաբաղցի ոստիկան ա եղել, ինչ որ հարցով առնչվել եմ, շատ ուժեղ ոստիկան դուրս եկավ, իր գործը լավ արեց, ձերբակալեց հանցագործին, բերման ենթարկեցին, բան դե գործը ինքը թողեց դատավորների ձեռը, դատավորները թող հետո, բայց հարցն է որ ինքը մարզում ոստիկան է, հիմա ոստիկանության պետ են ոնց որ նշանակել այդ բաժնի էլի տվյալ շրջանի, ես հիացած էի իրանով, բայց վախենում եմ որ իրան չպային համակարգում, որ հետո ինքը անկեղծ պետականա մեջ ժողովրդի համար ծառայող մարդ է։ Դե պետքա մենք հետևենք այդ ամենին։ Կտենանք, եթե իրան բանա գործից հա, պետքա բարձրաձայնել։ Այն ժամանակ ես ասում եմ, մտրակը զանելու եմ հարաբերակային ավելի կոշտ խոսամ, որովհետև ես նկատում եմ կան համակարգի մեջ ազնիվ մարդիկ, որ ուզում են ծառայեն պետությանը, այդ մարդիկ ձեռ չի տալիս։ Հանում են գործից։ Մի քանի հատ հարց տամ։ Փորձենք կարճ պատասխաններ ստանալ։ Կա ինչ-որ քաղաքական գործիչ, ով քեզ դուր է գալիս։ Ոչ մեկ դուր չի գալիս։ Իրա ոչ էլ կան գործիչներ, որ ասեմ, ոյ չեմ ուզում տենամ։ Բոլորին հետևող։ Բայց դա խնդրեմա չէ մեր համար հիմա, որովհետև օրինակ, տես ասում են, ես շատ վաղ քննադատում եմ Փաշինյանին, հա, բայց երբ որ ես մարդկանց հետ խոսում եմ, ասում եմ, որ Փաշինյանը չլինի, ում ես ուզում ընտես, Քոչարյանը, գա։ Այդ նույն խոսքը Սերժ Սարգսյանը ժամանակել էին ասում։ Այդ նույն խոսքը Քոչարյանը ժամանակել միջև որ པարզ չեղավ Սերժնա Տեխնացուն։ Այսինքն մարդ հարմարվելու հատկություն ունի։ Այսօր ով կա վարչապետ մտածում է Իրանից այնքան ոչ մեկ չի կարա։ Իսկ ես ավելին ասեմ, Սերժ Սարգսյանի փոխարիներս որ բարձրացեց Նիկոլ Փաշինյանը պետք է լինի, ես մի քիչ կասկածեցի, ասեցի, ոնց անելու Փաշինյանը չի կարա, բայց պարզվեց որ Փաշինյանը իրանցից լավ ղեկավար է։ Այդ Արցախի կորուստը բանա որ ուզում են փաթաթել։ Դա իր մեղքը չի, բարձր։ Այդ իր մեղքը շատ քիչ է, վերջին մեղավորներն է, մեր մեղավորների մեջ է։ Բայց պետական կառավարման փորձ ունենալով ինքը վերջ կամաց ձեռքը վերցրեց անում է։ Դրական բաներ շատ կա։ Ես մեղադրում եմ Փաշինյանին մենակ նրանում, որ ներքին բարեփոխումները Հայաստանի մեջ։ Այսինքն sense տուպիկ է։ Նույն դատա իրավականը մոմենտները։ Օրինակ կոռումպացված դատավորներ կան, որ մինչև հիմա աշխատում են։ Շատ ուժեղ կոռումպացված։ Աշխատեն այնքան, ինչքան որ իրանց պետք է այսօրվա իշխանությանը։ Կա ինչ որ մի բան, որի համար դուք շնորհակալ եք օրինակ Նիկոլ Փաշինյանին։ Ու կա ինչ որ մի բան, ինչ չեք ների ոչ մի անգամ Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանն մեր այսքան զորույցի մեջ ես ասեմ, չեմ ներում, չէ, ներելը կներեմ։ Ես ներողամիտ մարդ եմ, ինքն էլ է մարդ եւ սխալական եւ Աստծո որդի է, ինչպես բոլորս։ Ես վրեժխնդրություն չունեմ իմ հայրենակիցների հանդեպ։ Չէ, առանց վրեժխնդրության։ Ուղղակի այնեն սխալա, որ էսի ներելի չի արդեն, որ տենց սխալա թույլ տվե։ Ես բան չեմ հիշում, որ ինքը տենց բան արածնի, ես որ իրան չներեմ, բայց որ դուրս չգալիս երևույթներ, մենք էլ անդրադարձանք այս եթերի ընթացքում, այդ մասով դուրս չգալիս եւ ասում եմ թող ուշադրություն դարձնեմ բառակ մենակ ամենամեծ սխալը դատա իրավական հա ու լիքը տենց բարեփոխումները որ չի արվի ես չեմ տեսնում բարեփոխումներ որ ոստիկանապետը հեռացավ ու իր զամը եկավ նստեց դա բարեփոխում չի հա իհարկե համակարգը իսկ որ իրավապաշտպանները ցույց են տալիս կոռումպացված ոստիկաններին քննիչներին, դատախազներին ու չեն կարողանում հասնել որ իրանց հեռացնեն աշխատանքից այդ արդեն աններելի է ու վատը գիտես որն է որ այսօրվա իշխանության երբ որ քննադատում ես կամ
պետական համակարգերին մասին բողոքում ես բան, իրանք մտածում են, որ դու այլ ուժի համար ես ծառայում։ Հա, չէ։ Ուզում եմ ապրեմ լավ երկրում։ Չեմ ուզում գնամ ոնց որ Բաբայանն էր ասում ցիգանի պես ընկնեմ ստեղ այնտեղ։ Ուզում եմ իմ երկրում ապրեմ, բայց որ լավ լինի ամեն ինչ։ Ուզում եմ, որ երբ որ ոստիկանության աշխատողը գալիս է ինձ սպառնում է սուտ գործով, որ ինձ կնստացնի, որ ես իրան փող չտամ, ու ես բողոք եմ գրում, ել ես պետքա առաջ չգնամ։ Այդ արդեն այդ համակարգը պետք է անենց արագ աշխատի ու իրան մաղի գցի դուս։ Որ ես ասեմ, այ դրա համար լիքը կասկածներ այի մոտ, որ Սերժ Սարգսյանը, Նիկոլ Փաշինյանը կամ նախնական պայմանավորված իսկ որ դա չի արվում, ասում եմ, արել կամ էլ հետո են եկել հասկացել է Փաշինյանը, որ չի կարա ինքն էլ ունի սխալներ, մեղքեր եւ գնացել են կոմպրոմիսի Սերժ Սարգսյանի հետ, բայց ամենայն հավանականությամբ մենք սկզբից էլ իրար հետ պայմանավորվել է, որ այս ամեն ինչը անը, որովհետեւ Սերժ Սարգսյանն էլ այն աշխարհից չի եկած, ինքն էլ է տեսնում, որ Հայաստանի ժողովուրդը իրանից յախա են թափում, զզվում են, արդեն հիասթափվել են, ասես ինչ անեն, որ հայերը չթողնեն լքեն երկիրը, մեր մի հատ սիրուն այսպես կինո կազմակերպենք, իբրե դուք ժողովուրդ ձեր կամքով դուք հելակ ձեր ազատությունը օգտագործեցիք, ազատ խոսքով հեղափոխություն արիք ու քաղաքացին ավտոմատ ինքը իրան բարձր ազգում, լավ ազգում։ Վերջում պարզվում է, որ Փաշինյանի օրոքել պետական համակարգերը էլի նույն համակարգով են առաջնորդվում, նույն համակարգն է, ինչից դժվար է քաղաքացին։ Ով զարթնել է, հասկացել է, որ սա կինո էր։ Ով չի զարթնել, դեռ ասում է հեղափոխություն։ Իմիջիայլոց այսօր քաղաքացու օրն է։ Ես էլ եմ գնալու երևի որ ժամանակ ունենամ, մի հատ քաղաքով քայլեմ, բա որտեվ ես էլ եմ քաղաքացի, ես էլ եմ կողմնակից եղել հեղափոխությանը, անկախ նրանից, որ Փաշինյանը իր խոստումները չի կատարել։ Դա այլ հարց է։ Փաշինյանը չի կատարել, Արայիկը կլինի վաղը մյուս օր օրինակ վարչապետ, Գևորգը կլինի վարչապետ, թող լրացին այդ բացերը։ Բայց այսօր պետք է մենք ասենք, որ այո, Հայաստանի քաղաքացիները ունեն արժանապատվություն, ազատության իրավունք եւ իրանք այդքանի համար են հելել 18 թվի հեղափոխությունը անեն։ Թե իրանց գլխերին սարքեցին, դա այլ թեմա է։ Դու շատ ես խոսում առողջական խնդիրներից։ Գնանք դեպի ավարտին։ Ճնշումից, հա, դու ինձ ասեցիր, ճնշում ու ինչ որ ներվային իրավիճակից, հա, կոմոդ։ Նևրոզը։ Այդ կոմոդ երբ սկսվեց, երբ որ դու կորցրեցիր քո հայրենիքը, այդ բլոկադան, ես այսօր մտածում եմ ինչև ստեղ գալը, որ իրոք բավականին ծանր ժամանակներ ես անցկացրել, մանավանդ ունենալով անչափահաս 2 երեխա, հա։ Այն ժամանակ 2 արդեն 3 ունեմ։ Հա, հիմա հա։ Մի հատ հայաստանցի աղջիկ ունեմ մեր տանը։ Հա։ Երկուսը Ղարաբաղցի են։ Իրանց Այդ է եղել պատճառը այդ ամեն ինչի։ Թե դա շուտ է սկսել։ Չէ, Ղարաբաղի շրջափակման օրերից է սկսել, որովհետև ես այդ ջանք ու երանք չէի թողում, ես աշխատանքի մեջ մտքերս գալիս էր, սրտիս խոսքը ուզում էի արտահայտվեի, ռուլին եմ ավտո եմ քշում քաղաքում, աչ եմ քաշում, մի հատ հով ծառի տակ կաղնում, ասելիքս ասում, դա հետո պետք էր մոնտաժել, ճիշտ կարենամ տոշնի, երաժշտություն էլ էի շատ ժամանակ դնում, հիմա էլ եմ կարճ տեսանյութերի վրա դնում, ասում եմ միգուցե էմոցիքը իրանց գրգռե, միգուցե իրանց գիտակցությունը զարթնեցնեմ այդ երաժշտության նոտաների ներքո, sense ամեն դա պատերանդա, չէ, բա դու այդքան ներդրում ես ժամանակ ես դնում, չի ստացվում, հետո փող ես աշխատում, փողդ կորցնում ես, այդ ժամանակը տրամադրում տեսանյութ սարքում, որ ժողովրդին զարթնեցնես, դժվար եմ ապրում, չեմ կարող հասցնեմ, տանս վարձը կողքից էլ օգնում եմ, որ տան վարձ տայի, եկամուտներս մի կերպ էր էլի տան հարց, վաղ, այսինքն շրջափակման ժամանակ էլի, մինչև շրջափակումը ես հասցնում էի իմ ընտանիքը ապահովեի։ Շրջափակման ժամանակ բենզինը 5 լիտր տալիս էին, 10 լիտր, քշում ես հացի փող, սմետանի փող, բա տան վարձ եւ այլն եւ այլն։ Ու այս ամեն ինչը իմ հոգեբանության վրա ազդեց։ Եկա մի ժամանակ, եկա Հայաստան խորացվեց։ Զգացի, որ ես մի թեթև սովածանալու ձեռերս դողում,
գլխապտույտ է, վատանում եմ, աշկերտս սևանում է, խոսալուց գլուխս sense գնացի բժշկի, բարձեցին, որ խորացված նևրոզ է, բայց Ղարաբաղել էի խմում, աֆոբազոլ դեղ էի խմում, ինքը միջին հզորության դեղ է, իսկ թե արդեն ամենաթունդ դեղը նշանակեցին, որտեղ 1 քայլ էր մնում, արդեն ես ընկնեի բանը ամենավերջին հիվանդությունը շիզոֆրենիա էր, ինչ էր ասեց, որ կործանման լրիվ վրա էի։ Մի ամիս խմեցի, գնացի ստուգման, տեսան, որ կարգավորվում եմ։ Ես էլ մի քիչ ինձ լավ զգալով շպրտեցի դեղերը, շարունակեցի խմել, իմացա արդեն լավ կլինեմ, դու մի ասա չի կարելի, տենց 2 տարի ինձ խաբելով, վիտամինով, ծաղկով թեյ սարքել խմել էսեն, ֆիզարիատկա սպորտ, զգում եմ չէ, չեմ բուժվել ու մինչև հիմա ես լավ չեմ ինձ զգում, հիմա էլ որ շատ խոսում եմ գլխապտույտը իմ մոտ կա, բայց մի տեսակ համակերպվել եմ, որ այդ գլխապտույտը շատ վտանգավոր չի, դա ընդհանրապես իմ մասին է խոսում, օրգանիզմիս կարգավիճակի մասին է խոսում, որ ես զգուշանամ դուրս չգամ հունից։ Ու տենց մարմինս սկսեց չընթարկվել արդեն, ուղեղս աշխատում էր, բայց մարմինս ասում էր հաջող քեզ Գևորգ ջան, դու պետքա ինձ կամ լսես հանգստություն տաս, կամ էլ կործանվելու ենք միասին։ Էլի չի լինում, չեմ կարող լռել Արայիկ ջան։ Ըլնում ասելիքներ շատ ա լինում, ես ամեն օր չեմ եթեր անում, բայց ամեն օր ես ասելիք ունեմ։ Ես մեկ-մեկ ինձ խնայում եմ, մեկ-մեկ ասում եմ լավ, ամեն ինչից խոսալն էլ արդեն բանադառնում էլի սիլիկոնի նման, ռեզինի նման, տենց, այսինքն քո խոսքի արժեքն էլ է զրկվում։ Ուզում եմ շատ հարկին տեղերի եւ ամենայն թեժ վիճակների անդրադառնալ։ Կտրվել եմ արդեն կուսակցության մեջ պայքարների մեջ, ասեմ, էսա ճիշտ, այնա ճիշտ, այդ բաները քչացրել եմ, հիմա այլ բաների վրա եմ ուշադրություն դարձնում, որտեղ մի տեսակ զգացմունք ունեմ, որ ես թող ված չզգան իմ հետևորդներն որ լսեն, մի տեսակ վախկա մեջ ես, որ երկար կյանք չունեմ, չգիտեմ ինչքան կապրեմ, բայց որոշել եմ, որ ինչքան էլ ապրեմ, եթե ես մտել եմ այս գործունեության մեջ, պետք է միջև կյանքիս վերջը ազնիվ լինեմ, անկեղծ լինեմ, ծառայեմ ժողովրդին, որտեղ սխալվեմ, թող իրանք ինձ բոլորը ներին, ես չգիտեմ, դուք էլ չգիտեք ով ինչքան կապրի։ Մեր ապրած կյանքը հանուն ժողովրդի պետության պետք է լինի։ Այս սիրում ենք մենք մեր երկիրը շատ, երբ որ խոսում էի իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանի հետ, ինքը վերջում այդ հարցը տվեց ու մտածում էր, որտեվ պետք է երկիրը քո սիրես, եթե մենք բոլորը մեր երկիրը սիրենք, իրոք սիրենք, լավ կլինի մեր մոտ ամեն ինչ։ Բայց հնարավոր է տենց բան։ Դե օրինակ Ռուսերեն ասած семья без уродов не бывает։ Էդի հա, Բայց մենք семья ենք ու մեր семьում չի կարաս։ եթե ամեն մեկս նայենք ամեն ինչին ոնց որ մեր տանը, օրինակ ես չեմ կարա, եթե իմ տան մեջ քայլում եմ, էլի Փաշինյանին քննադատեմ։ Տեսնում եմ իմ ոտի տակ զիբիլը։ Կվերցնեմ, կգցեմ, չէ՞։ Ես զիբիլի վրով ման չեմ գա։ Էսի քո տունն է։ Հա, քո ժողովուրդը քեզ ընտրել է, որպես իր ներկայացուցիչ է, որ դու ծառայես այս ժողովրդին, հա։ Եթե օրինակ ինձ ընտրեն, ես կհասկանամ, որ ես ձեր ծառան եմ։ Հա, ոնց որ Ավինյանն էր ասում, ասեք կանենք, հա, շրջում էր քաղաքով։ Բայց ասում ենք չեն անում։ Պետք է անենք, ճիշտ է, համաձայն եմ։ Զիբիլների վրայով, ման գալով չես կարա